Pai Luiz, Шацели Херстайт он не. Ев Сергей Данелян. Это инжан спасали вовчуне Сергей. Мят Герецик. Мя. Матаглензес анайт Кирагосанев Сергей Данеляне эс октябрь 1-ին աշնան. Երկրորդ ամսվա առաջին օրը կապակցությամբ։ Այո, ողջունում ենք բոլորիս, սիրում ենք ձեզ։ Ժամը 7-ից, հա փորձում ենք, ոչ դիպարենք, բայց միջև չենք մտնում ուղիղը, թե չի ստացվում տանտերը։ Ամեն դեպքում աշնան երկրորդ ամիսը ողջունում եմ ես ջերմ և տակույներով և մենք էլ նույն ջերմությամբ սկսում ենք առավոտը շանթում հաղորդաշարը։ Հոկտեմբերի 1-ը կարևոր օր է տոների համաշխարհային օրացույցի մեջ, այսօր աշխարհում նշվում է մի քանի տոն, հոկտեմբերի 1-ը նշվում է որպես տարեցների միջազգային օր, այն հրճակվել է ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան 1990 թվականի դեկտեմբերի 14-ին։ Բոլոր տատիկներին, պապիկներին, մորքուրներին ու հորքուրներին մենք այսօր ողջունում ենք։ Սկզբում այն նշվել է միայն Եվրոպայում, ապա ողջ աշխարհում տարեց մարդկանց միջազգային օրը եւս մեկ առիթ է ուշադրություն դարձնելու մեր տարեցներին հուզող խնդիրներին և ջանքեր գործադրելու, որպեսի տարեցները ապրեն արժանավայել կյանքով և շրջապատված լինեն խնամքով ու հոգատարությամբ։ Աշխարհում շատ երկրներ կան, շատ չէ, բայց կան երկրներ, որտեղ որ մարդիկ ուղղակի սպասում են, թե երբ պիտի գրան թոշակի և հանգիստ վայելեն իրենց հանգիստը։ Ցավոք, մեր մոտ այլ է պատկերը։ Հա, թոշակն եկավ, լավ ամերն, թոշակն եկավ, լավ ամերն, 40-50-ը ոնց պիտի ապրեմ ես, ոնց պիտի աշխարհը մուննաթը տանեմ այդ երեխեքից և թոռներից։ Հատկապես մեր ուշադրության ու ջերմության կարիքն ունեն հանգամանքների բերումով ծերանոցներում իրենց օրերն անցկացնող տարեցները, ոչ միայն պետության, այլ նաև յուրաքանչյուրի սպարտականությունը անել հնարավորը, որպեսզի նրանք իրենց կան հասարակության լիարժեք անդամներ։ Պարտականություն չասենք, բայց այսպես էս հոգու պարտն է, որպեսզի դուք ես ավելի լավ զգաս, որով սպասում ես, որ մի օր էլ դու ես հայտնվելու այդ վիճակում։ Քանի որ օրը նվիրված է տարեցներին և նրանց հետ կապված խնդիրներին, մեզ մոտ են հրավիրել ոլորտի մասնագետի, ով արդեն մեր տաղավարում է, ում հետ կփորձենք խոսել առկա խնդիրների մասին։ Մեզ մոտ հյուրը այսօր Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության նախարարի առաջին տեղակալ Գեմաֆին Գասպարյանը, շտապում եմ ողջունել, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, պարոն Գասպարյան։ Ուրախ ենք, որ մեր տաղավարում ենք, լավ, դուք ինչպես եք։ Շատ լավ օր է, օրը սկսել է առավոտյան, մասնակցում է Գերետիայի ծերաբուժության երկրորդ համաշխարհային կոնգրեսի, միջազգային կոնգրեսի մասնակցությամբ և օրը շարունակվելու է, այստեղից գնալու եմ Նորքի տուն ինտերնատ, որտեղ բացելու ենք նոր բաժանմունքը անկողնային հիվանդ տարեցների համար և այդտեղից տեղափոխվում եմ համար 1 տուն ինտերնատ, հետո Աբովյան եմ գնալու և Երեկոյան տեխնիկային թատրոնում մեր տարեցները տուն ինտերնատի Նորքի ներկայացում են խաղալու Անբան հուրին, նվիրված նաև Թումանյանի 150-ամյակին, հենց որ այսօրվա իմ օրս լրացած է տարբեր միջոցառումներով և խոսելով տարեցների հիմնախնդիրների մասին և մեր քաղաքականության։ Սա խոսեցինք որպես տոնական օր, հա, ինչ է սա սպասում։ Իսկ հիմա գանք ամենասկզբից, նախ Հայաստանում ովքեր են համարվում տարեցները, որ տարիքից սկսած եւ առհասարակ ինչ վիճակագրություն ունեն։ Նայեք, 63 անց քաղաքացիները Հայաստանի Հանրապետությունում 420,000-ն են, դա բնակչության 14.1%-ն է։ Հայաստանի Հանրապետությունը ծերացող ազգ է սպահին և տենդենսները այդ իմաստով մխիթարական չեն։ Դրա համար մենք երկու ուղղությամբ ծրագրեր պետք է իրականացնենք, ժողովրդագրության ուղղությամբ և տարեցների ոլորտում։ Ինչու, որտեղ մինչև վերջերս լավ թե վատ դա գնահատականի հարց է, կարող են գնահատել, իրականացվել է տարեցների սոցիալական պաշտպանության և խնամքի ծառայությունների տրամադրման քաղաքականություն որոշակի։ Հիմա մենք նաև զուգահեռ ես ամեն ինչին, որտեղ դրանք կարևոր ուղղություններ են, շեշտադրում ենք ակտիվ և առողջ ծերացման քաղաքականությունը, որպեսզի հասկանալի լինի ինչի մասին ենք խոսենք, որպեսզի օրինակով պատմեմ, նաև հիշում ենք, որ անցած տարի այսօրը մահացավ Շարլ Ազնավուրը, Շարլ Ազնավուրը ակտիվ և առողջ ծերացման լավ օրինակ է, ինքը իր ամբողջ կյանքի ընթացքում շարունակական կրթություն է ստացել, ինքնաիրացվել է, ստեղծել է հանրային բարիք և անձնական բարիք, հա, ինքը իր կյանքը լիարժեք է ապրել և ինքը որպես օրինակ առողջ և ակտիվ ծերացման շատ ընդունակելի է և մեր քաղաքականությունը ամբողջությամբ միտված է լինել, որպեսզի մեր տարեցները, բոլոր տարեցները հնարավորություն ունենան ակտիվ և առողջ ծերանալ։ Գիտեք, ես շատ լավ բան է, բայց մի հատ հարց ունեմ ձեզ, էլի, ախր տեսեք, կան հարցեր, որ պետությունը, այսպես ասած, իշխանությունը պետք է կարգավորի, որովհետև թողնես ամեն ինչ այսպես շուկայի, այսպես քմահաճույքին,
Apa, șat văd testarele. Nu mă încunerem, mă încai testarele, vor mă închima unec. Mă testu, mă vor bazmativ gorzeri ca vor carove în tare, ținere anele. Nu în supermarketerul, așa tancă, mă testu, mă nia în jahel, ierita sard, gherețic. Asta mă avem, mie pa hanjvume, ai pisne, pa hanjvume. Bați ait, oficiant terieval, nieval, nieval. Եթե այդ հարցը կարգավորվի, որ ասենք գործատուին, դու խրախուսես, որ եթե դա 63 տարեկան ասենք մարդ ունենա, դա խրախուսվում է ինչ-որ ձև, կա այդպիսի ծրագիր, թե ոչ։ Նայեք, շատ կարևոր բան ասացիք, պետության դերը, որտեվ ըստ ամփոփող Հայաստանապետության ամփոփոխոտվածի սահմանադրության Հայաստանապետությունը սոցիալական պետություն է։ Հետևաբար ունի որոշակի սոցիալական պատասխանատվություն իր քաղաքացիների հանդեպ։ Ուրա։ Ուրեմն, ես ասեմ այն ծրագրերը, որ այս պահին են լինում եւ այն ծրագրերը, որոնք նախատեսում են մոր մոտ մշակված եւ վերջին փուլում գտնվող ռազմավարությամբ 2024, այս պահի դրությամբ Հայաստանապետությունում 1210 տարեց գտնվում է շուրջուրյա խնամքի հաստատություններում 2 միլիարդից ավել գումար տարեկան ծախսում է այդ ծառայությունը մատուցելու համար 4900 տարեցների տրվում է տնային խնամքի ծառայություններ եւ միաժամանակ մենք գտնում ենք, որ դա բավարար չէ եւ պետությունը պետք է դեր ունենա, որպեսզի տարեցները իրենց կյանքը սոցիումում երկարացնեն։ Մի շատ լավ օրինակ է սոցիալական ձեռնարկատիրության, որ Արմավիրում տեղի ունեցավ մոտ 2 ամիս առաջ, կարծեմ, կարող է ժամկետները մի փոքր սխալվում եմ, երբ որ բացվեց ռեստորան, որտեղ տարեցներն են աշխատում ամբողջությամբ։ Եվ ես վստահ եմ, որ դա որպես նաեւ բիզնես իդեա շատ հետաքրքիր կլինի տարբեր գործատուների։ Բայց մենք ինչ ծառայություններ ենք նախատեսում ապագայում մեր ռազմավարությամբ։ Ռազմավարությունը կոչվում է տարեցների խնամքի ապա ինստիտուցիոնալացման եւ այլ ընտրանքային եւ համանքային խնամքի տրամադրման ռազմավարություն։ Ինչի մասին է խոսքը։ Այն մեծ հաստատությունները, որոնք կան այսօր տուն ինտերնատները, որտեղ ապրում են 200-ից ավել բնակիչներ, իրենք չեն ապահովում տարեցի, հա, լիարժեք ինտեգրումը, հասարակություն, իրենց անկախ կյանքի իրավունքի իրացումը, իրենց ամենօրյա կրթության իրականացումը եւ այս իմաստով մեր ամբողջ քաղաքականությունը ուղղված է լինելու տարիները իրենց ընտանիքներում, իրենց համայնքներում կարողանան ստանալ ծառայությունները, որոնք անհրաժեշտ են իրենց կյանքի համար եւ միաժամանակ օգտակար լինեն հասարակությանը։ Այդ իմաստով նոր ռազմավարության մեջ մենք ունենք տարբեր նախագծեր։ Օրինակ, գիտեք, մի վարքյան, մենք խոսենք տարբեր բաների մասին։ Խոսքը նրա մասին չի, որ տարեցին կա 10 լավ թոշակ կամ լավ խնամես, որպեսզի նա իր ճնշման դեղերը շատ առնի։ Խոսքը նրա մասին է, որ դու սոցիալիզացնես նրանց։ Մարդ հաստում է 55 տարեկան, որը որ առողջ, գիտակից, գրագետ, գեղեցիկ, ամեն ինչ հետեղը, բայց մա չէ, գիտես ինչ ասում, ինձ ջահել է պետք։ Եվ ոչ ոք այդ գործատուին չի կարող ասի, տղա ջան, իրավունք չունես։ Ինչու՞ չկա այդ օրենքը, խոսքը դրա մասին է։ Նայեք, այս պահին էլ խտրականության, թեկուզ էջիստական, այսինքն տարիքային խտրականության դեպքում, եթե մարդուն չեն ընդունում աշխատանքի, դա դատական կարգով վիճարկելի հարց է, որտեվ չի կարող խտրական երկունենալ։ Դու մենք որ գնա դատի տա, խոսքը դատի տալու մասին չի, խոսքը դրա մասին է, որ այն բիզնեսմենը, ով որ ընդունեց տարեց մարդու, որոշ հարկերից ազատվի, ասենք։ Այդպես նախագծ չկա, բայց ես կարող եմ ասել այլ նախագծեր, որոնք նախատեսում են։ Որ թույլ տակ, որ թույլ տակ ներկայացնեմ որոշակի։ Նայեք, մենք հիմա այս պահին իրակ մեր ռազմավարության մեջ նշել ենք, որ մենք ունենալու ենք 2024 թվականին ամբողջ Հայաստանի Հանրապետություն, նոյեմբերյանից մինչև Մեղրի, Բերդից մինչև Եղեգնաձոր, ցերեկային ակումբներ տարեցների համար բազմատեսակ առողջ ապրելակերպի, հետաքրքրությունների, սերնդային համերաշխության, որտեղ գիտենք, որ մեր մարզերում կան, օրինակ եմ բերում սերնդային համերաշխության ակումբի, մեր մարզերում կան ուսուցիչների խնդիր եւ կրթության որակի խնդիր։ Իսկ մեր տարեցները իրենց մեծ մասի մեջ ունեն որոշակի կրթական բազա, փորձառություն, գիտելիք եւ ունենք տարեցներ, որոնք ուսուցիչներ են եղել տարիներ շարունակ։ Հետեւաբար այդ ցերեկային կենտրոնները թույլ կտան, որպեսզի այդ տարեցները իրենց գիտելիքը, իրենց փորձը փոխանցեն երիտասարդներին, ինչ նաեւ դասապատրաստման պրոցեսի միջոցով։ Եվ մենք ունենք նաեւ ծրագրեր այս իմաստով, որոնք թույլ են տալու տարեցների Իսկ ճիշտ է, որ կա այսպիսի ծրագիր, որ կարծես
նախալցնում միջնորդ է լինելու, հա, որպեսի ծեր մարդուն իրենց մոտ ընդունի որևէ ընտանի։ Այո, որովհետև ինչ որ դուք ասում եք, դա շատ լավ է, բան չեմ ասում։ Բացառությամբ այն, որ պետք է իրենց գիտելիքը տան բաման, ես չեմ կարծում, որ ասենք 60-ն անց մարդ է, այնպես մի գիտելիք ունենա, որ պետք է մեր երեխեքին տա, որ մենք էլ առանց չենք աշխատել։ Դրանք դասական ֆիզիկան չի փոխվի վերջին 50 տարվա ընթացքում։ Մի գուցե, դա դիջելի հարց է։ Բայց ասենք այ Անայիտի ասածը, հա, կա այդպիսի ծրագի, կամ ինչու չեք մտածել, եթե դա այդպես եղավ։ Կարծես նախատեսված է հրախուսել, հրախուսել, ասենք, օրինակ, նայ, մենք ունենք որոշ կազմակերպություններ, որ չեմ ուզում անուն ասել, որ ռեկլամ չլինի, որ սահմանափակ կարողություններով մարդկանց ընդունում են աշխատանքի, ինչու և ասենք աշխատում են շատ շատ նորմալ։ Մենք ունենք զբաղվածության ծրագրեր, որոնցով այդ կազմակերպությունները ֆինանսավորվում են։ Շատ լավ։ Իսկ տարեցների դեպքում ասենք, եթե ինչ, չէ՞ որ դա խնդիր է, երբ որ դու մտնում ես ասենք խանութներ, ռեստորաններ, կաֆեներ եւ բոլորը երիտասարդներ։ Ի վերջո ես կարծում եմ երիտասարդը ավելի լավ կարող է օգտագործվել այլ տեղերում, ավելի լավ բաներ անի, քան թե ասենք աֆիցիանտություն, հասկանու՞մ եք։ Բանդանելան, պետք է այս հարցին վերաբերվելիս նայել երկսար սյուրի դրամաբանությամբ։ Նաեւ պետք է երիտասարդների հանդեպ խտրականություն ցույց տալ եւ ասել, որ իրենք չպետք է աշխատեն այդ գործերի համար։ Հետևաբար ես կիսելով ձեր մտահոգությունը այն իմաստով, որ Հայաստանում շատ դեպքերում աշխատաշուկան դուրս է մղում 50 անց, բայց դեռ կենսաթոշակի չասած մարդկանց, թեկուզ կենսաթոշակի ասած, բայց դեռ բայց նաև հետևյալը գոյություն ունի, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում ես ձեզ վստահեցնում եմ, որակյալ մասնագետի կարիք կա բոլոր ոլորտներում։ Այս իմաստով մենք օրինակ գտնում ենք, որ մեր քաղաքականությունը պետք է միտված լինի ամբողջական սոցիալական ներառման առանց խտրականության, եւ մենք այդ քաղաքականությունը իրականացնում ենք։ Տարեցների ամբողջ կյանքի ընթացքում կրթության ծրագրերը դրան են նաեւ ուղված, որտեղ մենք իրականացնում ենք նաեւ տարբեր ակումբներում ամբողջ կյանքի ընթացքում վերապատրաստումներ, կրթություն, որը թույլ կտա այդ տարեցին ինտեգրվել մեկ այլ աշխատանքի, քան գուցե ինքը անում էր եւ հիմա այդ աշխատանքի պահանջարկը չկա։ Այսինքն նորից նա կարող է ինչ-որ նոր բաներ սովորել։ Տարբեր գնահատականներ կան, կախված են ծավալներից։ Օրինակ մենք մի ծրագիր ունենք, որ մյուս տարի պիլոտային կարգով իրականացնելու ենք, դա տարեց խնամող ընտանիքին սոցիալական աջակցությունն է, որտեղ էստեղ էլ խնդիր կա, երբ որ տարեց անկողնային վիճակում է հայտնվում, իրեն խնամողները դուրս են գալիս սոցիումից, որտեղ ամենօրյա, ամենժամյա խնամքի կարիք ունի տարեցը, եւ մենք նաեւ այդպիսի ծառայություններ ենք սկսել ու դրամադրել, որպեսզի երիտասարդները կամ ավելի երիտասարդները կարողանան դուրս չմնալ սոցիումից, շարունակեն իրենց կրթությունը, աշխատանքը եւ միաժամանակ նաեւ աշխատող լինի, հա, սոցիալական օգնականի, տնային աշխատողի ծառայություններ նաեւ կմատուցենք, որտեղ մյուս տարվանից պիլոտը կանենք, կնայենք թե ոնց է աշխատում ծրագիրը եւ լավ արգենք ընթացքում։ Իսկ մեծ տուն ինտերնատների ապա ինստիտուցիոնալացման քաղաքականությունը շատ կարեւոր է, որտեղ եթե դու գնաք մեր տուն ինտերնատներ, կտեսնեք, որ մի մեծ մասը տուն ինտերնատներից, թեև այս տարի մենք արդեն սկսում ենք վերանորոգման աշխատանքները, իրենց շինությունների մեծ մասը սովետական շրջանից կարելի ասել կապիտալ վերանորոգման ենթարկված է ինտերնատները։ Այս պահին մենք բավական մեծ ներդրում ենք իրականացնում, եւ այսօր հենց բացելու ենք անկողնային բաժանմունքը, որը բավականին տխուր վիճակում էր Նորքի տուն ինտերնատի, եւ այս տարվա ընթացքում շինարարություններ են գնում, բայց դրանից բացի շենքային պայմանները, այդ մարտիկ այդ շենքերում, որոնք սովետական տիպի շենքեր են, երկար գերահարկ շենքեր են, որտեղ մարդու անձնական կյանքի հետ կապված, որտեղ երկու դուռ է իրար կողք, մարդը անհատական կյանքի հնարավորություն չունի, այս տուն ինտերնատները ես չէի ուզե ապրել, որքան էլ հաց նորմալ է եւ մնացածը նորմալ է, ես չէի ուզի ապրել։ Իսկ եթե ես չէի ուզի ապրել, ես չէի ուզի որևէ մեկը տեղ ապրել։ Հետևաբար մեր քաղաքականությունը մտված է նրան, որպեսզի այդ մեծ տուն ինտերնատները նախ ամեն ինչ անենք, որպեսզի կանխարգելենք մուտքը տարեցների տուն ինտերնատներ, իրենք իրենց ընտանեկան միջավայրում եւ համայնքում կարողանան ստանան այն ամբողջ փաթեթը ծառայությունների, որոնք իրենք այսօր ստանում են տուն ինտերնատում, եւ եթե այլ տարբերակ չկա, ունենանք փոքր տների ցանց Հայաստանի Հանրապետությունով, իրենց այգով, իրենց խաղասենյակով 6-ից 10 հոգու համար։ Այս հնարավորությունը տալ, որ այդ մարդիկ այդ համայնքներում իսկ մտնեն աշխատաշուկա, մտնեն հարաբերության մեջ տարբեր համայնքի բնակիչների հետ, եւ շատ կարեւոր է առողջ եւ ակտիվ ծերացման տեսանկյունից։ Նայեք, մեկ այլ հարց է, թե մենք ինչ ենք ուզում տալ տարեց մարդկանց, մեկ այլ հարց, թե ինչ են ուզում նրանք։
Որովհետև մենք ունեցել ենք տեսանյութ, որտեղ նույն ձեր մարդու մոտ են մեզ, ասում ես, կուզենես գնաս ընտանիքում ապրես, ասում ես, ոչ, ես էլ չեմ ուզում, ինձ այնքան որ օրվա մեջ մեկ իմ դեղերը բերի տա, հացս տան, ինձ էս խախանդ, միայնակ վիճակը դուր է գալիս, ես էլ դրա կարիքը չունեմ, որքանով ենք մենք փորձում նաև հասկանալ իրենց, հա, ինչ են իրենք ուզում և իրենց միջոցով։ Ես ասեցի, մենք ունենք տնայցերի ծառայություն, որը տնային խնամքի միջոցով է իրականացվում, իսկ մարդ, եթե իր տունն է, մարդ չի ուզում գա, մենք տնայցեր եւ տնային խնամք ենք ապահովում, անվճար ծառայությունները, կոնկրետ չափորոշիչներով ընտրված սոցիալական աջակցության տարածքային գրասենյակներից, բայց մենք լավարկելու տեղ ունենք եւ այս տարվա ընթացքում լավարկել ենք եւ մյուս տարի ինձ թվում է այլ որակի ծառայություններ կսկսենք մատուցել այդ իմաստով, բայց նույն աշխատանքի հետ կապված տարեսների, օրինակ մենք հիմա ծրագիր ունենք, որը շրջանառում ենք, այն տարեսները, ովքեր ուզում են աշխատանքը շարունակել և աշխատաշուկայում լինել, բայց բնակության վայր չունեն, մենք ապավելու ենք իրենց բնակվարձը և նաև այս տարի կառավարությունը հաստատեց գնաց ազգային ժողով սոցիալական բնակարաններում բնակվող բոլոր տարեսների կոմունալ վարձերը վճարում է պետությունը։ Այս տարի սոցիալական բնակարանները են բնակարանները, որոնք տրամադրվում են միայնակ տարեսներին, ովքեր չունեն բնակության վայր, որպեսզի չհայտնվեն բավականին եւ խնամատար ընտանիքի գաղափարն էլ, որի մասին խոսեցինք, եւ որ սերների միջև համերաշխություն ալինում, սա կանխարգելելու համար է։ Այս ծրագիրը այնքանով է կարևոր, հիմա էլ փորձառություն կա, պարոն Դանելյան, երևի թե կիմանաք դուք էլ ձեր կյանքի ընթացքում տեսած կլինեք, որ երիտասարդը եւ տարեցը իրար հետ պայմանավորվում են, որ երիտասարդ ընտանիքը խնամում է տարեցին, տարեցը վերջում բնակարանը թողնում է, բայց որևէ իրավակարգավորում գոյություն չի ունեցել ու բավականին մեծ ռիսկեր են եղել այս պարագայում երկ կողմանի, եւ որ երիտասարդը լավ խնամք չի ապահովի տարեցին, եւ որ տարեցը վերջում մանալուց հետո ինչ-որ ժառանգ կառաջանա, որը մեկ էլ անկած կգա, մոշկուի օպարի կգա ու կասի ես եմ ժառանգը, եւ կասի ես եմ ժառանգը, այ ով է դա հսկելու եւ ինչպես է, մենք ծրագիր ենք նշել, որը արդեն հանրային քննարկման փուլը անցել եւ գնացել է կառավարություն, որը երրորդ կողմը հանդիսանում աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը, որպես պայմանագրի կապվում, որտեղ կան հստակ պայմաններ եւ նաեւ հնարավորություն ավելացնել պայմանները երկու կողմերի, եթե կա ցանկություն։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը հանդիս է գալիս երրորդ կողմ, որպես այդ պայմանագիրը պահպանվի եւ ռիսկերն անվազեցնում տարեցի իմաստով եւ ռիսկերն ամաշվում երեխային կարգավորվում է, այո ամբողջությամբ կարգավորվում եւ նաեւ խթանում ենք, հանրայնացնում ենք եւ հնարավորություն ենք տալիս ավելի շատ ընտանիքների, հա, տարեսներին խնամել իրենց ընտանիքում, տարեսները թորների եւ այլնի միջավայրում մնացան, ինչպես է վերահսկելու, այսինքն մենք սոցիալական աշխատողներ ունենք, որոնք համայնքներում աշխատում են, եւ այդ սոցիալական աշխատանքներում պարտականությունն է իրականացնել մոնիտորինգը, գնահատում իրականացնել եւ եզրակացություն տալ։ Դուք եք մի հատ այնպես կոմունիզմը տենց նկարագրեցիք, որ ասենք մի անգամ դու տեսա ծերանամ, իրական դա եթե լինելու է, էլի ձեր ասած։ Ես ռազմավարության մասին որ խոսում եմ, ռազմավարության սկզբունքներն է, շատ կարևոր սկզբունքներն են, անկախ կյանքի իրավունքը, ընտանիքում եւ համայնքում ապրելու իրավունքը, կամավորության իրավունքը տարեցի, ամբողջ կյանքում կրթություն ստանալու իրավունքի ապավումը եւ իր մասին որոշումներում տարեսների ամիջական մասնակցությունը։ Այս 5 սկզբունքների հիման վրա մեր ռազմավարությունը 2024 թվականների համար է։ Եվ մենք ունենք հստակ ժամանակացույց, թե ինչպես ենք անելու։ Իհարկե բազմաթիվ են խնդիրները եւ մեկ օրում այդ խնդիրները լուծել ուղղակի հնարավոր չէ։ Ամենամեծ խնդիրը դա մեր մենտալիտետն է, այդ էլ կա, որովհետեւ դա եթե դու կարող ես հաթոշակը բարձրացնել, հարստանաս, ասենք, ինտերնատներ բացես, բայց տեղ փոխելու համար դարեր են պետք, հա, որ միսի։ Կարծում եմ դարեր պետք չեն, պետք է հետևողական աշխատանք տարբեր ակտիվ խմբերի, ոչ տարիներ, ինձ թվում է մեր հասարակությունը այս տարիների անկախության տարիների ընթացքում բավականին հասունացել է իր մեջ փոփոխություններ անելու համար, եւ մենք այդ փոփոխությունների արդյունքները տեսել ենք 18 թվականին, որը պետք է շարունակական լինի, որպեսզի հասնենք այն նպատակներին, որոնք մենք որպես պետություն, ինքնիշխան, արդար
ու ազատ քաղաքացիների պետություն մեր առաջ պետք է դնենք։ Ես ուղղակի Սերգեյի տես պարագայում համամիտ եմ, որովհետև շատ դեպքում ենք կարող ենք իրականացնել, օրինակ, հա, սպորտային դպրոց ցերեկույթ ծերերի համար, բայց տատիկ պապիկները արդեն ասեն, գիտես, իմ տարիք չի, ես նենց։ Չէ, բայց մարդու կամավոր, դուք չեք կարող մարդուն ստիպել, ինքը կամավորությունից դուրս իր կանքին հակառակ մասնակցի որևէ միջոցառման, դա չի կարելի։ Հետևաբար պետք է այդ միջոցառումը այնքան հետաքրքիր լինի տարեցի համար, որ ինքը գա մասնակցի։ Հետևաբար գիտեք, դա ընդհանուր հարց է, եթե տատիկը կամ պապիկը երբեք չի գնացել մարզադահլիճ եւ երբեք չի։ Հիմա դա նույնիսկ ստրես է այս բանը։ Հիմա մենք քննարկում ենք իդեպ կրթության նախարարության հետ համատեղ որոշման ենք ուզում գալ կրթության եւ մշակույթի բլոկով, որտեղ հնարավորություն կտանք մեր տարեսներին տարեկան կոնկրետ քանակով մասնակցել պետական ֆինանսավորմամբ անվճար ներկայացումների եւ թանգարաններ ամսվա կտրվածքով կոնկրետ քանակով անվճար գնալ թանգարաններ։ Դա հնարավորություն կտա, որպեսզի տարեսները իրենց կյանքը ավելի բազմազան եւ հետաքրքիր դարձնեն եւ միաժամանակ նաեւ սոցիալականացվեն այդ միջավայրերում, տեսնեն նոր բաներ։ Շատ լավ, ես ունեմ ֆրանսիացի ընկերներ, որոնք որ երազում են գնան Թոշակին, մի քան տարի ա մնացել, ես քեզ կասեմ, հետո ով ա, ասում ա, ուզում ենք վերջապես գնանք Թոշակի, մարդու կնին հեծանի վերցնենք ու գնանք Եվրոպայով ֆրֆռանք։ Ու գնանք աշխարհ տեսնենք։ Մեզ մոտ մի քան տարի առաջ Ամերիկայի դեսպաններ եկել հյուր եւ ասաց, հարցեցի, ինչ կա, ինչու համար եք ուզում աշխարհի բոլոր տարեսները գալիս են ձեզ մոտ այդ ինտերնատներում մնում, երջանիկ ուզում ասում ա, դա մեր պետության քաղաքականության գլխավոր տենց, այսպես ասած, ճյուղերից մեկն է։ Ես ուզում եմ, որ մեր պետության քաղաքականությունն էլ դեպի այդ գնա եւ գլխավոր ճյուղի մեջ մտնի, որ ըստ մեր ազգային մենտալիտետի էլ շատ հոգեհարազատ է, որ մենք մեր տարեսներին շատ հարգում ենք, սիրում ենք եւ ուզում ենք, որպեսզի նրանք երջանիկ ապրեն իրենց վերջի օրերը։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն, համաձայն եմ ամբողջությամբ։ Ոչ միայն պետք է այդ ուղությամբ գնա, այլ նաեւ պետք է հաշվի առնենք տարեսներին, բացի հարգելու սիրելը, հաշվի նստենք։ Շատ լավ։ Սա կարծում շատ լավ վերջաբան էր մեր զրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ մեր հյուրն էր Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության նախարարի առաջին տեղակալ Գեմաֆին Գասպարյանը։ Շնորհակալություն զրույցի եւ օրվա թեմային անդրադառնալու համար։ Կարծում ձեզ սպասում ենք։ Մեզ մոտ գովազդ Անայի ջան։ Գովազդ։Մատաղն են ձեզ Անահիտ Կիրակոսյան եւ Սերգեյ Դանիլյանը, շարունակում են։ Ինչպես նշեցինք եթերի սկզբում, այսօր մի քանի տոն է, հա՞։ Լիքը տոներ կա։ Հաջորդ տոնը բուսակերության միջազգային օրն է, այն սահմանվել է 1977 թվականին բուսակերների հյուսիսամերիկյան միության կողմից եւ աջակցություն է գտել բուսակերների միջազգային միության կողմից։ Բուսակեր շատ ընկերներ ունեմ, որոնք որ իրենք իրենց այսպես կատակով ասում են խոտակերներ, այո։ Ձեզ ես բոլորին շնորհավորում եմ, դա ձեր այսպես ասած ընտրությունն է, մենք հարգում ենք ձեր ընտրությունը։ Խոտակեր նաեւ լորեցնեին են, ասում որտեվ փոքր ժամանակվանից խոտ են գուտում։ Սինձ է գուտում։ Այո, զիմել, փափուկ։ Բուսակերությունը սննման համակարգ է, որի դեպքում բացառվում կամ զգալիորեն սահմանափակվում է կենդանական ծագման սննդամթերքը մեր անի ականջը կանչի։ Ամենամյա տոնը կոչված է բարձրացնելու լայն հասարակության տեղեկատվությանը բուսակեր կենսակերպի առավելությունների մասին, ինչպես առողջության, այնպես էլ բնապահպանության տեսանկյունից։ Դե, այսպես բեռնաթափման համար օրգանիզմի իսկապես շատ կարևոր բան է, անգամ բոլոր, այսպես ասած, իմ իմացած հոգևոր պրակտիկաներում եւ գրոներում կա այդպիսի օրեր, երբ որ մարդիկ պաս են պահում եւ ուտում են կենդանական որևէ բանից ուղղակի հրաժարվում են, այո։ Ասենք առաջ եւս մի կարեւոր տոն, այսօր աշխարհի շատ երկրներ նշում են երաժշտության միջազգային տոնը։ 1975 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ի որոշմամբ հոկտեմբերի 1-ը նշանակվել է երաժշտության միջազգային օր։ Երաժշտության միջազգային օրվա անցկացումը որոշվել է 1973 թվականին Լոզանում միջազգային երաժշտական խորհրդի 15-րդ համաժողովում։ Եթե բոլոր տոները, որի մասին մենք ասում ենք, մենք ամեն օր չենք առնչվում, ասենք չեն նույն, ասենք տարեսների մասին կամ նոր ինչ էինք խոսում 30-ից առաջ։ Բուսակերության։ Բուսակերության մասին, ապա երաժշտություն լսում ենք ամեն օր, կամա թե ակամա։ Մի լսում ենք հենց այդ օրն այսօր, հա։ Երաժշտության միջազգային օր ստեղծելու մտահղացման հեղինակներից է նաև կոմպոզիտոր Դմիտրի Շոստակովիչը։ Իսկ ինչպես գիտենք, 1 տարի առաջ մահացավ, կյանքից հեռացավ մեր մեծ անուն երաժիշտ Շարլ Ազնավուրը։ Առաջարկում ենք երաժշտությամբ լսնել, բայց հենց նրա երաժշտությամբ։ Եթե առաջարկում ես, հարց չկան, այն ջան, ես ո՞վ եմ, որ քեզ ասեմ, չէ, գնացի։ Վայելենք, վարտենք։ Վայելեցինք, հա։
Avec un brin de nostalgie, je nourris mon ancien pick-up de vinyle que j'avais acquis. Dans mes folles années bebop, je me verse un fond de whisky et laisse courir mes pensées embuées de mélancolie pour voyager dans mon passé. Passé jalonné d'interdits, d'amour secret et d'amour fou qui viennent perturber mes nuits de solitude. Mais surtout, joue sur mes remords, mes regrets, tandis que mon écran s'emplit d'images animées, désormais avec un brin de nostalgie. Avec un brin de nostalgie, ma mémoire me joue des tours. Était-ce Lorraine ou Sophie qui m'a laissé tomber un jour? J'avais quoi, 16 ans et demi, jouant crânement les tombeurs, et je me retrouvais groggy avec des larmes plein le cœur. Mais à cet âge, on oublie, on vit de rêves et d'illusions. Les filles vont et se marient quand draguent encore les garçons. J'ai connu bien d'autres échecs qui pourtant ne m'ont rien appris. Depuis, je fume et je bois sec avec un brin de nostalgie. Avec un brin de nostalgie, de disputes en séparation, seul sans amour et peu d'amis, dans mon champ de désolation, je passe mes jours et mes nuits à ruminer mes déceptions, le cœur à tout jamais meurtri, sans état d'âme et sans passion. Avec un brin de nostalgie, sur les ruines de ces amours que j'ai gâchés, que j'ai détruits, mon mal de vivre est sans secours, mes espoirs sont à l'agonie, mes années restent sans retour. Je n'attends plus rien de la vie et vis ma vie au jour le jour, le cœur brûlé de mes amours et de nostalgie. Ուր երկեր, մի ուրախ բան դնենք, ինքը շատ լավ ուրախ երկեր ունի ախր։ Բայց ամեն դեպքում հուզիչ էր եւ անհնար է չհուզվել վարպետի երաժշտությունից եւ ստացած։ Հա, դրա համար ես էլ հուզվեցի, բայց ուզում եմ ուրախանալ։ Սիրով հիշեցնենք մեր հաղորդման հովանավորներին։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ այս աշնանը գործում են զեղչեր։ Attention, attention. Անոթների դուպլեքս հետազոտությունը, կրծքագեղձի հետազոտությունը, էխոսրտագրությունը եւ էլեկտրասրտագրությունը կկատարվի 5000 դրամով, իսկ որովայնի փոքր կոնքի հոդերի սոնոգրաֆիան եւ ռենտգեն հետազոտությունը 3000 դրամով։ Վահանաձև գեղձի սոնոգրաֆիան նախապես գրանցվելու դեպքում կլինի անվճար։ Դելտա Կլինիկի հեռախոսամանը 500-560, իսկ հասցեն հալաբյան 9-7։ Մեր հաղորդման հովանավորն է Մայլեդի ապրանքանիշը, որը ներկայացնում է հիգենիկ միջոցներ կանանց համար։ Նրանք անցել են դերմատոլոգիական և ալերգետիկ բոլոր թեստավորումները և լիովին անվտանգ են։ Մայլեդի հիգենիկ միջոցներով դուք կզգաք ձեզ առավելագույնս հարմարավետ և ինքնավստահ։ Մայլեդի, առավելագույն հարմարավետություն կանանց համար։ Իսկ այս պահին կարող ես ուրախությամբ ասել, որ գովազդ է եթերում։ Ուրախությամբ եմ ասում, որ գովազդ է եթերում։ Շանթ Digital TV, ներբեռնիր և դիտիր ամեն օր։ Նորույթ շուկայում, ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Ա
ապա նայի ջան, դեսես ինչ եղանակալելու էսօր։ Մի անգամից միանանք մեր Մերիին, տեսնենք ինչ եղանակ է սպասվում։ Բարի լույս Մերի ջան։ Ողջույն։ Մերի ջան, պրիվետ։ Ողջույն։ Աշնան երկրորդ ամսվա առաջին օրն է։ Ինչ է մեզ սպասվում այսօր։ Ապա։ Այսօր սպասվում է տաք եղանակ եւ ասում են ջերմաստիճանը նորից բարձրանալու է։ Տեսնենք։ Ահա, հրաշալի։ Դա քասիբի ամառելի է։ Լսենք օրվա եղանակ։ Շատ լավ։ Հանրապետության տարածքում եղանակն այսօր կպայմանավորվի հարավային տաք օդային հոսանքների ազդեցությամբ։ Հանրապետության ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Օդի ջերմաստիճանն այսօր ցերեկը կբարձրանա 1-2 աստիճանով։ Արցախում օրը կանցնի առանց տեղումների։ Ստեփանակերտում ցերեկը կլինի 26, գիշերը 12 աստիճան տաքություն։ Սյունիքի մարզում տեղումներ չեն լինի։ Մեղրիում ցերեկը սպասվում է 31, գիշերը 13, Կապանում ցերեկը կլինի 27, գիշերը 11, իսկ Գորիսում ցերեկը կլինի 21, գիշերը 7 աստիճան տաքություն։ Վայոց ձորի մարզում տեղումներ չեն սպասվում։ Ջերմուկում ցերեկը կլինի 19, գիշերը 3 աստիճան տաքություն, Եղեգնաձոր քաղաքում ցերեկը սպասվում է 28, գիշերը 10 աստիճան տաքություն։ Գեղարքունիքի մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Մարտունիում ցերեկը սպասվում է 18, գիշերը 4 աստիճան տաքություն, Գավառում ցերեկը կլինի 19, գիշերը 1, իսկ Սևանում ցերեկը սպասվում է 19, գիշերը 5 աստիճան տաքություն։ Կոտեքի մարզում տեղումներ չեն սպասվում։ Հրազդան քաղաքում ցերեկը սպասվում է 22, գիշերը 3, իսկ Աբովյանում ցերեկը կլինի 27, գիշերը 12 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում օրը կանցնի առանց տեղումների։ Արարատի մարզում Արարատ քաղաքում ցերեկը սպասվում է 29, գիշերը 9, իսկ Արտաշատ քաղաքում ցերեկը սպասվում է 28, գիշերը 10 աստիճան տաքություն։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում ցերեկը սպասվում է 28, գիշերը 9, իսկ Վաղաշապատում ցերեկը կլինի 29, գիշերը 10 աստիճան տաքություն։ Արագածոտնի մարզում նույնպես սպասվում են առանց տեղումների եղանակ։ Աշտարակ քաղաքում ցերեկը կգրանցվի 28, գիշերը 11, իսկ Ապարանում ցերեկը սպասվում է 21, գիշերը 1 աստիճան տաքություն։ Տավուշի մարզում կայուն եղանակը պահպանվում է։ Իջևանում ցերեկը սպասվում է 26, գիշերը 9, իսկ Դիլիջանում ցերեկը կլինի 24, գիշերը 2 աստիճան տաքություն։ Լոռու մարզում սպասվում է արևառատ եւ առանց տեղումների եղանակ։ Վանաձոր քաղաքում ցերեկը կգրանցվի 24, գիշերը 3, իսկ Տաշիրում ցերեկը կլինի 22, գիշերը 0։ Շիրակի մարզում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գյումրիում ցերեկը սպասվում է 24, գիշերը 4, իսկ Աշոցքում ցերեկը կլինի 20, գիշերը 0։ Այժմ անդրադառնանք մայրաքաղաքին։ Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավ-արևմտյան է 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 675 մմ սնդիկի սյուն։ Օդի հարաբերական խոնավությունը ցերեկը կլինի 45%։ Օդի ջերմաստիճանը կենտրոնում եւ Շենգավիթում ցերեկը կլինի 28, գիշերը 10, իսկ Ավանում ցերեկը սպասվում է 26, գիշերը 11 աստիճան տաքություն։ Այսօրվա եղանակային կանխատեսումներն այսքանն էին։ Անահիտ Սերգեյ։ Շնորհակալություն Մերի ջան, քեզ մաղթենք բարձր տրամադրություն, ինչպիսին է կարծես թե ջերմաստիճանը։ Այո, ապրես, ապրես։ Հաճելի օրից մենք շարունակենք եւ հիշեցնենք մեր հաղորդման հովանավորներին։ Հիշեցնենք։ Մեր հաղորդման գործընկերն է Tonus Less ընկերությունը Gummy King մանկական վիտամիններով։ Gummy King 100% բնական ժելե վիտամիններ արտադրված ԱՄՆ-ում։ Չեն պարունակում կոնսերվանտներ, արհեստական գույներ եւ բուրումնավետիչներ։ Կա 5 տեսակ. Gummy King Calcium Plus Vitamin D, ոսկրերի եւ ատամների ամրության համար, վատ ախորժակ ունեցող երեխաների համար, հաճախակի հիվանդացող երեխաների համար, երեխայի աճի եւ զարգացման համար, մրսածության, կանխարգելման եւ իմունիտետի ամրապնդման համար նախատեսված են 2 տարեկան եւ բարձր տարիքի երեխաների համար։ Եթե ուզում եք ձեր գազանիկները, բալիկները լավ զգան իրենց, ապա բոլոր դեղատներում կարող եք այսագն գնացինք առաջ։ Մեր հաղորդման հովանավորն է Եվրոչեխոլ խանութը, որտեղ կգտնեք փափուկ կահույքի ծածկոցների հսկայական տեսականի։ Ծածկոցներն օգտագործելը չափազանց հեշտ է, այն ծածկում է կահույքը բոլոր կողմերից, ֆիքսվում է հատուկ հարմարանքով, որի շնորհիվ չի սահում եւ մնում է հարթ, լվացվում է սովորական լվացքի մեքենայով։ Եվրոչեխոլ ֆիրմայի խանութ հասցեն Կոմիտաս 41 հեռախոսահամարներ 010 28 21 12, եթե ուզում եք հեշտացնել ձեր տնային տնտեսուհիների աշխատանք կամ հանել ձեր հարևանների աչքը, ապա ամեն օր կարող եք այդ ծածկոցներով նորոգել ձեր կահույքը։ Անցնենք կենթանիներին։ Yeah.
Aveli քան 200 դելֆին է ապնետվել Ատլանտյան օվկիանոսի Cape Verde արխիպելագի Բոուի ստակղզում անհայտ պատճառներով։ Դելֆինների մեծ մասին չի հաջողվել փրկվել ցավոք սրտի, այնքան էլ ուրախալի քաշ չէր։ Տեղի բնակիչները երևի թե խառվել են իրար բոլորը։ Տեղի բնակիչները, զբոսաշրջիկները եւ օվկիանոգրաֆիայի կենտրոնի աշխատակիցները ջուրն են տարել կենդանիներին փորձելով փրկել նրանց։ Գզու իշխանությունները կոչ են արել իսպանացի մասնագետներին օգնել պարզել թե ինչու են կաթնասունները նման վարկ դրսևորել։ Ուրեմն մի բան պատճառ է հանդիսացել։ Շատ տարբեր վարկածներ կա այդ թեմայով։ Վերցրել են սատկած դելֆինի հյուսվածքների նմուշները, որպեսզի փորձեն պարզել տեղի ունեցածի պատճառները, ցավալի նորություն դելֆինի։ Ցավալի նորություն, այո, բայց դա ոչ առաջինն է, ոչ է ցավոք վերջինը, կետերը եւ դելֆինները շատ հաճախ իրենց նետում են ապ։ Բնապահպանները ասում են, որ այդպիսով նրանք կոկոպի տղած ինքնասպան են լինում, եւս մեկ անգամ կոչ անելով օվկիանոսը չկեղտոտել։ Դա վարկածներից մեկն է։ Դա հասնենք օրվա թեմային, ինչպես գիտենք, կան երկրներ, որտեղ մեծ ուշադրություն են դարձնում տարեց մարդկանց, այսօր Սերգեյը բազմաթիվ անգամ օրինակ բերեց նրանց խնամքին, նրանց համար ստեղծում են ամեն հարմարավետություն եւ աշխատում են նրանց ներառել հասարակական կյանքի մեջ։ Առաջարկում ենք միասին պատտվել մոլորակի շուրջ եւ ծանոթանալ այն երկրների հետ, որտեղ տարեց մարդիկ իրենց հիանալի են զգում։ Գնացինք։ Do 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 Որ երկրներում են ապրում աշխարհի ամենագոհ եւ ամենաապահով թոշակառուները, որոնք են ամենաբարեկեցիկ երկրները ծերությունը վայելելու համար, լավագույնների շարքից հաջորդիվ։ Որոշ հեղինակավոր աղբյուրների տվյալներով ամենաբարեկեցիկ երկիրը տարեցների համար Շվեդիան է։ 60 տարեկանից բարձր մարդկանց կենսամակարդակը հետազոտելիս ու գնահատելիս հաշվի է առնվել 13 չափանիշ։ Այդ թվում նյութական ապահովություն, առողջական վիճակ, սոցիալական ակտիվություն, կրթություն, կենսապայմաններ։ Եթե խոսենք կոնկրետ օրինակներով, ապա այստեղ ծերերի առողջապահական ծախսերն ամբողջապես պետության պարտականությունն են, կենսաթոշակից չի պահվում եւ ոչ մի լումա։ Եթե ծեր քաղաքացին չունի տուն եւ ներառված չէ խնամքի որևէ կենտրոնում, ապա նա կարող է բնակվել որևէ հյուրանոցի, որևէ համարում, իսկ վարձը վճարում է բնականաբար պետությունը։ Իդեպ Շվեդիան օրինակելի է նաեւ այլ տեսանկյունից, բարեհամբույր վերաբերմունք ունի նաեւ այլ ազգի տարեցների նկատմամբ եւ նրանց խնամքի համար ստեղծում է լավագույն պայմանները։ Շվեդիայում երջանիկ ու գող թոշակառուները ստանում են իրենց աշխատավարձի 60-80% չափով կենսաթոշակ։ Երկիր, որ 12 տարի շարունակ ճանաչվել է լավագույնը ապրելու համար, եւ այդ հաջողության գրավականը եկամտի կայուն աճի եւ հավասարության բարձր մակարդակի համադրությունն է։ Նորվեգիա։ Այս երկրում ամենատարբեր ուսումնասիրությունների համաձայն իրենց երջանիկ են զգում նաև տարեցները։ Նորվեգիան ներառվել է ծերանալու համար լավագույն երկրների պատվավոր հնգյակում, այն դեպքում, երբ վարկանշային ցուցակում ներկայացված է 80-ից ավելի երկիր։ 60 տարեկանի շեմնանցած բնակիչների սոցիալական և նյութական բարեկեցությունը հաշվի առնելով, բարձր է գնահատվել տարեցների կյանքի որակը հիասքանչ Նորվեգիայում։ Դեպ 2014 թվականին Նորվեգիան ծերանալու համար առաջին ամենաբարենպաստ երկիրն էր ճանաչվել։ Իսկ 2017 թվականին ճանաչվել է նաև ամենաերջանիկ երկիրն աշխարհում հաշվի առնելով կյանքի միջին տևողությունը, բարդ իրավիճակներում սոցիալական աջակցությունը, վստահությունը կառավարության հանդեպ եւ ելի ուրիշ գործոններ։ Հետևաբար հենց Նորվեգիայում են ապրում նաև ամենաերջանիկ տարեցները, որոնց միջին կենսաթոշակը կազմում է ամսական մոտ 590 000 դրամ։ Կենսաթոշակառուների համար լավագույն երկրների վարկանշային տասնյակում ինչպես միշտ իր ուրույն տեղն է զբաղեցնում Շվեյցարիան, 2012 թվականին եւ 2015-ին եվրոպական երկրների շարքում հենց Շվեյցարիային հաջողվեց դառնալ առաջատարը կենսաթոշակառուների կենսապայմանների բարձր ցուցանիշով։ 2015-ին տարեցների համար լավագույն երկիրը ճանաչված Շվեյցարիան 2 տարի անց 2017 թվականին փոքրինչ իջել է դիրքերը, չլքելով սակայն լավագույնների հնգյակը։ Շվեյցարիայում բարձր են գնահատվել հատկապես
տարեցների բուժօգնության որակն ու հասանելիությունը։ Այստեղ մեծ թիվ են կազմում տարեցների եւ ծերերի խնամքին ուղված կազմակերպություններն ու կառույցները, որոնք իրենց վրա են վերցնում ոչ միայն խնամքն ու ժամանցը, այլև գրեթե բոլոր խնդիրների լուծման պատասխանատվությունը։ Իդեպ հետազոտությունները փաստում են, որ Շվեյցարիայում առավել քան որևէ եվրոպական այլ երկրում թոշակառուների հանդեպ դրսևորվում է առավելագույն ուշադրություն եւ փոխհատարություն։ Տարեցների բնակության համար ամենահարմարավետ պայմաններն առաջարկող Շվեյցարիան գրավում է նաև Գողտրիկ քաղաքներով, որ կարելի է վայելել լեռնային կազդուրիչ օդ, մաքուր էկոլոգիա եւ առողջ ապրելակերպ։ Լոնդոնի հեղինակավոր Economist Intelligence Unit գիտահետազոտական կենտրոնը հայտարարել է, որ Ավստրալիան լավագույն վայրն է ոչ միայն ապրելու, այլև մահանալու համար, եւ որ հենց այս երկրում է հիվանդ եւ առողջ տարեցներին ցուցաբերվում լավագույն խնամքը։ Հետազոտության ժամանակ հաշվի են առնվել այնպիսի գործոններ, ինչպիսիք են միայնակ կամ հիվանդ կենսաթոշակառուների խնամքով զբաղվող մասնագետների ուսուցումը, դեղորայքի հասանելիությունը, բժշկական ծառայության մատուցման մակարդակը, տարեցների խնամքի կենտրոնների քանակը եւ այլն։ Իդեպ Ավստրալիան հարմարավետ երկիր է ոչ միայն կենսաթոշակառուների համար, այլև երբեք չի լքում աշխարհի ամենաուրախ եւ բարեկեցիկ պետությունների աղյուսակը։ Վարկանիշը կազմելիս հաշվի է առնվել 11 չափանիշ՝ աշխատանք, եկամտի մակարդակ, կրթություն ստանալու հնարավորություն, կյանքի պայմաններ, անվտանգություն եւ այլն։ Արժանապատիվ ծերության եւ կյանքի վերջին օրերը լավագույնս անցկացնելու վարկանիշում առաջատարներից է Մեծ Բրիտանիան։ Ծերանալու եւ մահանալու համար լավագույն երկրների երյակում հայտնված այս երկրում նույնպես բարձր է գնահատվում հատկապես ծերերի հանդեպ հոգատարության մակարդակը։ Կենսաթոշակային տարիքը 60-ից 65-ն է, թեև կառավարությունը մտադիր է պաշտոնական կենսաթոշակային տարիքը բարձրացնել մինչև 70 տարեկան։ Ինչևէ, ներկայումս տարեցների միջին ամսական կենսաթոշակը կազմում է մոտ 2000 ֆունտ ստերլինգ։ Մեծ Բրիտանիայում գնահատելի է հատկապես այն, որ այստեղ առկա է մշտական պետական աջակցություն ծանր հիվանդություններով տարապող տարեցներին, նրանց համար նույնիսկ նախատեսված է հիվանդանոցների հատուկ ցանց։ Ահա այսպիսի արժանավայել ծերության երկրներ։ Դե ինչ շրջեցինք մոլորակի շուրջ, տեսանք, մնում է օրինակ վերցնենք այս ամենից։ Օրինակ վերցնելու համար պիտի հարստանանք եւ մի քիչ խելք ունենանք։ Տատիկ, պապիկներ, մենք ձեզ շատ ենք սիրում։ Հատուկ գոված ձեզ համար։ Բայց չեն սիրում, չէ՞։ Երգե ոչ։ Եվ ես մեր անգամ իշենք մեն գործ ընկերներին։ Մեր հաղորդման հովանավորն է Ջերմուկի Մոսկվա առողջարանը, որն առաջարկում է հանգստի և բուժման լավագույն պայմաններ։ Նոր վերանորոգված ժամանակակից ոչի սենյակներ, բազմաթիվ բուժական պրոցեդուրաներ, բարեկիրթ և բարեհամբույր անձնակազմ։ Ամենակարևորը լավագույն գները Ջերմուկում, մի պահ կտրվեք ձեր առօրյա հոգսերի ծաղմուկից, մեկնեք Ջերմուկ, այցելեք Մոսկվա առողջարան։ Դուք կվերադառնաք հանգստացած, թարմացած և լի էներգիայով։ Երիտասարդ, ջահել, բոյո և շիկահեր։ Ջերմուկի Մոսկվա առողջարան, հեռախոսահամարն է 055-43-1009։ Իսկ հիմա շարունակում ենք և ունենք հետաքրքիր հյուր։ Հաճախ մեր բնակարանները վերանորոգելիս մեզ անհրաժեշտ են լինում օգտակար շինարարական խորհուրդներ և մասնագետներ։ Եվ լավ վարպետներ, որոնց հետո չես ուզում խեղդես։ Ու դժվար ես գտնում։ Այսօրվա մեր հյուրը կօգնի կողնորոշվելու հարցում և կներկասնի օգտակար նախագծեր, որոնց շուրջ կզրուցենք։ Եվ այսպես մեզ մոտ է IMEX Group SP-ի նախագծերի ղեկավար Հովիկ Հովանիսյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրախ ենք ձեզ ողջունել մեր ղեկավարում։ Ես կարծում եմ, որ մենք ամեն օր ենք առնչվում այդ թեմայի հետ, որովհետև ունենում ենք, չէ, յուրաքանչյուր մեր հասարակության ներկայացուցիչ, տնային տնտեսուհի լինի, թե տղամարդ, հասուն մարդ, ունենում են կենցաղային խնդիրներ, որոնք պարտադիր պետք է ինչ-որ կերպ լուծվեն։
Եվ այդ կենցաղային խնդիրները միշտ մենք խնդիր ենք ունենում, թե ոնց լուծենք, որտեղից գտնենք մասնագետ, վստահելի են մասնագետները, վստահելի չեն, սկսում ենք փնտրել, հարևանին ենք հարցնում, հարցնում ենք դիմացի հարևանին, կողքի հարևանին, զանգում ենք, գտնում ենք, այո, գալիս աուկի տեղ աճտելը հանում գնում։ Հա, ու մենք միշտ պրակտիկա ունենք, որ վարպետներն ուշանում են, վարպետները խափում են, վարպետները որակով չեն իրականացնում իրենց աշխատանքը, եւ մեր նախագծի իդեալ մաստերի նպատակը մեկն է եղել դառնալ հարթակ, որը կկապի հաճախորդներին վարպետների հետ։ Հազարից ավել պրոֆեսիոնալ ատեստավորված մեր վարպետները իրենց ծառայություններն են առաջարկում հաճախորդներին։ Իսկ հաճախորդները ընդամենը հեռախոսի մի քանի քլիքի միջոցով հնարավորություն ունեն ընտրել իրենց ցանկալի ծառայությունը, բացել պատվերը, նախընտրած ժամը նշել, հասցեն նշել ու ոչ թե փնտրել վարպետի, այլ ընտրել նրանցից որևիցե մեկին։ Այսինքն մեր վարպետներն, ովքեր տվյալ պահին ազատ են, կարող են իրականացնել տվյալ աշխատանքը, արձագանքում են հաճախորդի պատվերին, իսկ վարպետները յուրաքանչյուրը ունենում է իր ռեյտինգը։ Ռեյտինգը իր հերթին ձևավորվում է ներողություն, հա, ռեյտինգը ձևավորվում է ամեն կատարած պատվերից հետո, այսինքն եթե դուք կանչել եք վարպետին, դուք գնահատում եք նրա կատարած աշխատանքը։ Եթե չեք գոհացել, ասում եք, հա, մեկ եք գնահատում, եթե գոհ եք, 5 եք գնահատում ու ձեր նոր հաջորդ պատվերի ժամանակ, երբ որ արձագանքում են վարպետները, դուք տեսնում եք նրանց ռեյտինգները, այսինքն 4-7, 4-8, 5, առավելագույնը 5-ն, ու դուք նրանցից որևիցե մեկին ընտրում եք, անմիջապես կապ եք հաստատում, մանրամասնում եք ինչ խնդիր ունեք, եւ նրանք գալիս են շնորհքով, գործը կատարում են որակով։ Եթե վարպետը գալիս է, գործը անում է, ոչ թե դժգոհես, այլ մի բան փչացնում, ասենք։ Յուրաքանչյուր վարպետ ինքն է պատասխանատու իր կատարած աշխատանքի համար, մենք էլ իրականացնում ենք վերահսկողություն, այսինքն ցանկացած հաճախորդի դժգոհություն, եթե կա այդ տեսակ խնդիր, մենք վարպետին ուղարկում ենք այդ խնդիրը կարգավորել, այսինքն իրանք եւս պատասխանատու են իրենց կատարած աշխատանքի համար, յուրաքանչյուր վարպետ ամբողջությամբ պատասխանատու է կատարած աշխատանքի համար, դա կլինի ծորակի փոխարինում, իսկ կլինի ամբողջական բնակարանի վերանորոգում։ Մենք անմիջ հետևում ենք կատարած աշխատանքներին, մշտապես հաճախորդների հետ գտնվում ենք կապի մեջ, թե ընթացիկ եւ թե ավարտական աշխատանքներին գնում ենք, ստուգում ենք, մի խոսքով մեր վերահսկողությունը բավականին, այո, բավականին բարձր մակարդակի վրա է գտնվում այդ վերահսկողական ֆունկցիան մեր, եւ դեռևս չենք ունեցել այն տեսակ խնդիրներ, որոնք որ չլուծվեն մեր արմատների կողմից, այո։ Ինչ եք կարծում, արդյոք այս հսկայական շուկայում հավելվածի միջոցով վարպետ կանչելը կիրառելի է։ Նայեք, հիմա մենք ապրում ենք մի ժամանակաշրջանում, որտեղ ամեն ինչ տեղափոխվում է դեպի օնլայն հարթակ։ Անկամ գնումները, մեր շփումները արդեն դարձել է օնլայն, ու մենք եւս առաջարկում ենք, որ այս ծառայությունները նույնպես օնլայն հարթակ տեղափոխենք։ Ինքը նոր որակ է հաղորդում ծառայություններին, ինքը նորամուծություն է, ինքը ավելի հետաքրքիր է, հարմար է, տանը նստած առանց նյարդայնանալու, առանց լարվելու, առանց զանգեր կատարելու, հարևաններին ու ընկերներին անհանգստացնելու, մի քանի բան հավելվածի հպումների միջոցով դուք գտնում եք վարպետներ։ Անգամ օնլայն ուտում խմում են, Skype-ով կպրում են, սա ասենք բոլոր ընկերներին։ Հա, իրականում մենք տեղ մի ժամանակաշրջանում ենք ապրում, որտեղ ամեն ինչ օնլայնն է, գրեթե ամեն ինչ։ Եվ հիմա մենք պետք է խնդիր ունենք նաև այս ոլորտը կարգավորելու, այսինքն մարդիկ ինտերնետով են փնտրում, հարևաններից հարցուփորձ են անում, սա ուղղակի պետք է կարգավորել, մենք էլ գործիք ենք ստեղծել այդ ոլորտը կարգավորելու համար։ Օնլայնը մենակ հղիանալն է դժվար։ Իսկ ինչ ծառայություններ ունեք դուք։ Մեր հավելվածի միջոցով կարող եք պատվիրել 150-ից ավելի կենցաղային ծառայություններ, ջերուցում, կենցաղային տեխնիկայի վերանորոգում, տեղադրում, սալապատում, մաքրուհիներ կարող եք պատվիրել, ներկայումս նաև քիմիական ծառայություն, կենցաղային ամեն ինչ, գրեթե ամեն ինչ դուք կարող եք պատվիրել։ Մենք ունենք 1000-ից ավելի համագործակցող վարպետներ, որոնք պարբերաբար սեմինարներ, դասընթացներ են անցկացնում, եւս նպաստում ենք, որ իրենց մասնագիտական գիտելիքները բարելավեն, զարգանան նրանք, եւս մենք նպատակ ունենք ընդլայնել ոչ միայն ծառայությունների քանակը, այլ նպատակ ունենք նաեւ աշխարհագրություն ընդլայնել։ Ներկայումս մենք գիտենք, որ ամեն ինչ կենտրոնացած է Երևանում, Երևանի սահմանամերձ, մենք նպատակ ունենք մոտակա ժամանակներում առաջին հերթին մարզ կենտրոններում, ապա նաև խոշոր բնակավայրերում ու ամբողջական ծածկույթ ստեղծենք հանրապետության ամբողջ տարածքում։ Այսինքն այդ ծառայությունը հասանելի լինի ոչ միայն Սյունիքի մարզում, այլ ցանկացած փոքր ու մեծ գյուղում, այսինքն գտնենք վարպետներ, գտնենք մասնագետներ, նրանք եւս շահագրգռված լինեն, որպեսզի միանան մեր համակարգին ու իրենք իրենց տեղում արդեն իրականացնեն համապատասխան ծառայությունները։ Քանի որ այսօր տարեց մարդկանց նաև միջազգային օրն է, մի քիչ էլ մեծ մարտիմ կողքին է նստած, ես վստահ եմ շատեր ովքեր պարզապես չգիտեն օգտվել ձևից, հա մի քիչ բաց ինչ է
ենք ան, վերցնում ենք հեռախոսը։ Վերցնում ենք հեռախոսը։ Եթե իհարկե Sony Ericsson չի, իհարկե։ Մեր հեռախոսը, իհարկե, որ պետք է օպերացիոն համակարգով աշխատող կամ iOS կամ Android օպերացիոն։ Դա թորնիկները կան, այո։ Մտնում ենք Play Market կամ App Store, ներբեռնում ենք Ideal Master հավելվածը, շատ պարզ, շատ արագ, ընդամենը մեր հեռախոսը համարն ենք նշում այնտեղ, մտնում ենք արդեն հավելվածի մեջ։ Պատվեր դաշտ ենք մտնում, այնտեղ ծառայությունները հերթականությամբ նշված են։ Կարող ենք մենք ինչ խնդիր ունենք, այո, ըստ բաժինների գրված է, դուք կարող եք նաև օգտվել որոնման համակարգից, այսինքն գրել, օրինակ, ձեզ պետքա ծորակ, գրել կրանտ, ծորակ, ինչ-որ արդեն համապատասխան ծառայությունները բերում է, այսինքն որոնման համակարգը այնպես է ստեղծված, որ մի բառ անգամ դա ոչ գրական, այլ բարբարային, գրում ենք ընդամենը ինքը ծառայությունները բերում է, մենք կարող ենք նաև ոչ միայն մեկ ծառայություն պատվիրել, այլ կցել հավելյալ ծառայություններ, այսինքն ենթադրենք քչացել է ծորակը, կրիշը կաթում է, սալիկներն են պայթել կամ տրակել, չգիտեմ ինչ է եղել, այսինքն կարող ենք պատվիրել մեկից ավել ծառայություններ, նշում ենք բացել պատվերը, այնուհետև հասցեն ու ժամը, այսինքն դուք եթե աշխատում եք, ձեր աշխատանքը ավարտում եք ժամը 6-ին, դուք նշում եք ժամը 6:30, որ վարպետը լինի ձեր նշած հասցեն, շատ պարզ է, քարտեզի վրա ձեր հասցեն բերում է, կարող եք գրել հասցեն, կարող եք նաև ձեր տեղորոշման այդ ֆունկցիայի միջոցով ձեր տեղը ուղղակի նշել։ Իսկ շուկայական գների հետ համատեղելի է, մատչելի է։ Մենք մի ցանկացած ծառայության գին որոշելիս առաջնորդվում ենք շուկայով, ուսումնասիրություն ենք իրականացնում շուկայում, հասկանում ենք, թե որ ծառայությունը ինչ խորությամբ, ինչ արժեք ունի շուկայում և սահմանում ենք շուկայական մրցակցային գին, որոշ ծառայությունների դեպքում նաև շուկայականից էժան, բայց որը չի խանգարում ծառայության որակին։ Ինչպես է կընտրում ձեր վարպետներին։ Նշեցիք, որ ատեստավորում են։ Այո, վարպետներին, վարպետները ընտրությունը բավականին փուլերով է անցնում, այսինքն մենք վարպետներին ընտրում ենք նախ այն վարպետներին, ովքեր համագործակցում են մեզ հետ, ամբողջ մեր իդեալ համակարգում գրանցված մեր պրոֆեսիոնալ վարպետներին, այնուհետև անցկացնում ենք նրանց համար դասընթացներ, սեմինարներ, ինչպես հաճախորդների սպասարկելու տեսանկյունից, այնպես էլ նրանց մասնագիտական գիտելիքները բարելավելու ուղղությամբ, այսինքն մենք մեր համակարգը ունի բավականին մեծ շինարարական սպեկտր, այսինքն ամեն բաժինները իրենց հերթին անցկացնում են սեմինարներ, ունենում ենք սերտիֆիկացված սեմինարներ, այսինքն որ իրենք ստանում են հատուկ սերտիֆիկատ, որ օրինակի համար մեծ սալիկների տեղադրման մասնագետ են, ենթադրենք այս 5 մասնագետները ու իրենք ևս ձգտում են այդ սեմինարներին մասնակցեն, պարբերաբար տեղի ունենում սեմինարները, կլինի դա սալիկների բաժնում, կլինի ծորակների, տարբեր բաժիններին համապատասխան, և իրենք ևս ձգտում են մի քայլ առաջ անցնել սովորական ուստա այդ վարպետներից, այսինքն մեր մասնագետները երբես ձգտում են կրթվել, բարելավել իրենց գիտելիքները, և ինչու՞ չէ նաև, որ կարողանան մրցունակ լինել շուկայում։ Շինարարության ինչ-որ բան ունեք ոլորտում։ Իհարկե, մենք ունենք ամբողջ սպեկտրը շինարարության, պատշարից սկսած մինչև սալիկապատում, կոյուղու մոնտաժ, ջրահեռացում, ջերուսման ամբողջական համակարգ, կալցաների վերանորոգում, կալցաների թողարկում, կարգաբերում, այդ ջերուցում, կալցաների տեղադրում, բան դեղ սեմինարներ, բան պարզ է, պետք է աշխարհ առաջացնում, այնքան առաջ գնում, որ մեծ գիտություն է, դեռ ավելին այդ տղեկի մեծ մասը բարձրագույն կրթություն ունի, պոլիտեխնիկ հավարտած տղեկ է, բայց պատշարի համար ասենք ինչ սեմինարներ, ցանկացած ծառայություն, օրինակի համար հիմա դուք ասեք սալիկապատումը ինչ սեմինար կարա իրանից ենթադրի, բայց սալիկապատումը ևս իրենից մազայք է կան, որ հենց ինքը մեծ պրոֆեսիոնալիզմ է պահանջում, որովհետև պետքա հետևել, որպեսզի ջրակայուն լինի, պետքա հատուկ նյութերով մինչև սալիկապատումը պատերը այդ նյութերով օծեն, ենթադրենք, այն ինչ որ բան գործողությունները իրականացնեն, պետքա հարթ լինի, որպեսզի սալիկները համաչափ լինեն, պետքա հատուկ նյութեր ունենք, որոնց միջոցով այդ սալիկների արանքները պետք է լցվի, որպեսզի ջուրը հետագայում չանցնի, այսինքն ևս, քանի որ տեխնիկան զարգանում է, սալիկները ևս կատարելագործում են, նոր բարակության, նոր հաստության, նոր ձևի սալիկներն ի հայտ գալիս, վարպետները ևս պետք է դրան համապատասխան կրթություն, սեմինարներ անցնեն, որպեսզի կարողանան աշխատել, այսինքն իհարկե սալիկները կտրելու համար անհրաժեշտ են հատուկ գործիքներ, իրանք եթե չունենան վերապատրաստում անցած չլինեն, չեն կարողանա աշխատել։
են այդ գործիքները, թե դուք եք տրամադրում։ Նայեք, մենք ունենք նաև ծառայություն, որը այսպես կոչված, մենք տրամադրում ենք ծառայությունը, ենթադրենք մեր վարպետները դիմել են մեզ, որ պետք է տեղադրել մեծ սալիկներ։ Մեծ սալիկների տեղադրման համար IMEX Group ունի Իտալիայից ներմուծված հատուկ գործիքներ, որոնք շատ շնչին վարձավճարով տրամադրում են մասնագետներին, մեր համապատասխան բաժնի աշխատակիցները ևս գնում են, հետևում են կատարած աշխատանքները, որովհետև իրենք բավականին թանկ արժեն, իրենք բավականին նուրբ աշխատանքային հմտություններ են պահանջում, ուստի համապատասխան մասնագետի հսկողությամբ, նրա ուղեկցությամբ աշխատանքներն իրականացվում են։ Իսկ մի հարց, այս շատերը հիմա մեզ դիտում են, եթե հնարավոր է կամ մի վարպետ, որ նստած ասում է, ինչ լավ կաշխատեի ես, ունեք աշխատատեղեր կամ կարող են վարպետներ ձեզ հետ կապ հաստատել։ Իհարկե, մեր վարպետները կարող են մոտենալ Թբիլիսյան խճուղի 25 հասցե կամ զանգարել մեր Թեժգծի հեռախոսահամարով 011-555-526 հեռախոսահամարով, մեր օպերատորները սիրով կպատասխանեն, եթե վարպետները համապատասխանեն մեր չափանիշներին, ապա մենք սիրով բացենք բոլոր տեսակի վարպետներին ընդունելու համագործակցության համար։ Աշխատանքների վերահսկողությունը, ասեցիք, կատարվում է գնահատման, հա, համակարգ։ Այո, առաջինը ստեղծված է շատ թափանցիկ համակարգ, այսինքն հաճախորդը եթե դժգոհ է կատարած աշխատանքից, ինքը գնահատում է մեկ։ Բնականաբար մենք հետևում ենք, ինչ է մեկ գնահատել, արդյոք բողոքը օբյեկտիվ է, ու դրան ուղղված է բողոքողն է։ Իհարկե, շատ դեպքերում կամ ուղղակի կարող է մարդը չգիտի գնահատման ձևը, այսինքն ինքը այնքան որ տվել է ավարտել պատվերը, մեկ գնացել է։ Այս դեպքում մենք եւ այցելում ենք բնակարաններ, եւ հաճախորդների զանգահարում գոհունակություն ենք ճշտում, եւ ի վերջո հետևում ենք նաեւ, ունենք հատուկ դաշտ, որտեղ հաճախորդները կոմենթ են անում վարպետներին, այսինքն շատ գոհ են կատարած աշխատանքներից, ու այն վարպետներն, ովքեր պարբերաբար ստանում են բարձր գոհունակություն, իրենց մասին ինֆորմացիան, չէ, ինֆորմացիան ուղղակի տեղադրվում է մեր Facebook-յան էջում, եւ հաճախորդներն արդեն ճանաչում են, այո, շատ դեպքերում մեր վարպետները շահագրգռված են, որպեսզի լավ անեն, իրենց ճանաչեն, որ հենց իրենց ընտրեն։ Այդ մոտիվացիան կա մեր վարպետների մոտ։ Իսկ դուք ունեք զուտ այսպես վիզուալ բազա, հա, ասենք սալիկապատողի կատալոգ ունենակ, ունենք այս սալիկապատողը այսպես գործեր արեք, կամ այս պատճառը սենց արեք։ Նայեք, ունենք նաև այսպես ասած նկարներ, դոյի պոսլի, հա, իհարկե ունենք, որոնք ժամանակ առ ժամանակ տեղադրում ենք, մեր վարպետները եւս կատարած աշխատանքից հետո շատ դեպքերում նկարում ուղարկում են, իբրև տեսեք ինչ աշխատանք։ Ինչ են կարող։ Ոչինչ։ Իսկ բանում կա, օնլայն կա։ Facebook-յան էջում ամեն ինչ տեղադրում ենք, մեր Facebook-յան էջը բավականին։ Դուք նայես ինչ արել էլի։ Նայեք, դուք կարող եք ընտրել, տեսնել նրա վարպետի վերաբերյալ գնահատականները, կատարած պատվերների քանակը, երբանից է գրանցված, այսինքն ամեն ինչ, այո, դուք տեսնում եք, որպես ամբողջ ինֆորմացիան կա։ Բավականին ինֆորմացիա կա ճիշտ վարպետին ընտրելու համար։ Իսկ ինչ խնդիրների եք հանդիպել այս ընթացքում, ինչ խնդիրներ տարբեր են եղել, ինչպես արդեն նշեցի, կարային քանի որ մենք աշխատում ենք հավելվածի միջոցով, իսկ այդ հավելվածի ու ծրագրային ապահովումները մշտապես կարող են խնդիրներ առաջացնել, թեկուզ Android-ի, iOS-ի իրենց ծրագրային թարմացումները մշտապես պետք է պահենք ժամանակի տենդենս, այսինքն մեր ծրագիրը եւս թարմացնենք, անընդհատ վերազինենք նոր գործիքներով, որպեսզի կարողանանք նոր թողարկող հեռախոսների, նոր թողարկող բջջային սարքերի, պլանշետների հետ համահունչ կարողանանք աշխատել։ Խնդիրներ եղել են նաեւ, ոնց որ ես նշեցի, կապված պատվերների աշխարհագրության հետ կապված, շատ են լինում պատվերները, ովքեր մարզերից պատվերներ են տալիս, մենք փորձում ենք գտնել մարզկենտրոններից վարպետներ, ուղղորդել, այո, ուղղորդել ու այդ աշխատանքները ներկայումս շատ ակտիվ փուլում են մարզերում, Գյումրի, Վանաձոր, ներկայումս Արարատի մարզում ենք շատ ակտիվացրել ու շարունակական բնույթ է կրել, որպեսզի կարողանանք բոլորին իրենց ծառայությունները ապահովել։ Վարպետները մի զմերա այսպես բողոքում են ասում, դե ձմեր ռեկավ էլ գործ չունենք, բայց փաստորեն եթե նրանք ձեզ մոտ գրանցվեն, գրանցվեն ամառ ձմեր գործ կունենք, կարելի ասել։ Ամառ ձմեր 24-7 ժամանակացած, այսինքն դուք կարող եք գիշերը, չգիտեմ, ձեր ծորակը ջուրը չռա, գիշերը պատվեր բացեք, վարպետներից ով այդ պահին արթուն եղավ օրինակի համար, զանգեք, պայմանավորվեք, գա ձեր խնդիրը արագ կարգավորի ու գնա։ Եվ որպես ամփոփում, ժողովրդի իդեալ մայստեր հավելվածից նոր բաներ սպասելու է։ Իհարկե, ժողովուրդը պետք է մեր անակնկալ
ծրագրերը շարունակվում են, ներկայումս մենք մի քանի օր առաջ նոր 30-ից ավելի ծառայություններ մուտք գործեցինք հավելված, դրանք էին հեռուստացույցի վերանորոգման աշխատանքները, էլեկտրական տեխնիկա, սառնարան, այս տեսակ, ու մենք շատ վաղուց ունենք լվացքի մեքենա, միկրովալնովկա եւ այլն, ներկայումս արդեն նոր թափով սկսում ենք ուղղությունը դեպի մաքրություն, քիմաքրման, 30-ից ավել քիմաքրման ծառայություններ ենք ներմուծել այստեղ, ունենք պրոֆեսիոնալ համագործակցող կազմակերպություններ, ովքեր բարձր որակի կատարելու են իրենց աշխատանքը եւ երաշխավորելու են որակը ու հետեւողական ենք լինելու, որ այս ոլորտում եւս կարողանանք հաջողություններ գրանցել։ Մենք ունենք տարբեր ֆիրմաներ, հա, նույն կացաներ եւ ամեն մի օֆիսը կոմպիտենտ իր վարպետն ունի։ Ձեզ դիմելուց ասենք, դուք հենց այդ օֆիսից եք վերցնում վարպետ, թե դուք ասենք ձեր վարպետը։ Մենք ունենք մեր վարպետները ու մեր վարպետները անկախ կացայի մագնիշից իրականացնում են վերանորոգում, այսինքն նրանք պրոֆեսիոնալ են ամբողջ ոլորտում, այսինքն եթե մենք խոսում ենք կացա վերանորոգելուց, ապա եթե վարպետը պատվեր ընդունում է, ապա նա 99.9% հավանականությամբ այդ աշխատանքը կարողանալու է կատարել, այսինքն ինքը եւս չեն արձագանքում այն աշխատանքներին, որին որ ուղղակի չեն կարող իրականացնել։ Իսկ վճարումը ինչպես ասենք, օնլայնը իրականացնում է, վճարումը ներկայումս ունենք վճարման 3 տարբերակ՝ կանխիկ, իդրամով փոխանցում եւ ներկայումս ունենք վարպետների մի խումբ, ովքեր գրանցված են որպես անհատ ձեռնարկատեր, եւ մեր այն կորպորատիվ հաճախորդները կամ այն հաճախորդներն, ովքեր ուզում են հաշիվ ապրանքագիր դուրս գրելու եւ այդպես տեսակ խնդիր ունեն, ապա նաեւ փոխանցման միջոցով հնարավորություն ունենք վճարումը իրականացնել։ Իսկ վարպետի ռեյտինգից կախված է նրա վճարում աշխատավարձը։ Չէ, մեզ մոտ նայեք, ես ինչպես նշեցի, շատ թափանցիկ է։ Յուրաքանչյուր ծառայություն ունի իր ֆիքսված արժեքը եւ մեկնաբանությունը։ Այսինքն, օրինակի համար, սալիկապատման ծառայությունը նշված է, որ սալիկապատման արժեքը 4000 դրամ 1 քառակուսի մետրը։ Տակը մեկնաբանություն դաշտում նշված է, թե ինչ է իրենից ենթադրում սալիկապատման աշխատանքը, այսինքն այդ գումարը, որ աշխատանքի դիմաց։ Ու ցանկացած մեր ծառայության արժեք ունի իր մեկնաբանությունը, որովհետեւ շատ դեպքերում մեր վարպետները այցելում են բնակարան, օրինակի համար կարող են բացել պատվեր սալիկապատման, բայց նրա հետ լինի նաև այլ աշխատանքներ եւս։ Այդ աշխատանքները եւս հաճախորդը եւ վարպետը ունեն հնարավորություն հավելվածի միջոցով գտնել գինը, հաշվել ու վճարումը իրականացնել։ Իրականում ինձ մեջ նորակալություն հայտնել, թե կանաց է դրամարկածով ինչի հեշտացրել եք, այն ժամանակ ասենք աշոտ վերկաց, ես ինչը սարքի, ծորակս ջարդվեց, քերուն կանչի, հարևանին կանչի, ոչ մի նման բան, վերցնում ես հեռախոսը, ներբեռնում ես այդ իդեալ մաստերը եւ բոլոր մաստերներն ու վարպետները գալիս են գոտին, մաստերները, մարգարիտաները, բոլորը գալիս են մի անգամից որ ստանան։ Այս բան թե տղամարդն է հանգստանում բազմոցին փարկած, բայց արդեն քին մաքրված բազմոցին։ Ահա բազմոցին շատ եմ ծիրու փարկած։ Եվ թե կինը, որ իր հետ ժամանակ կանցկացնի, վարպետներն իրենց գործը կանեն, միշտ դիմեք մասնագետին, ինձ թվում է սա ամենաճիշտ ընտրությունը, ելի արտադրողներ։ Այո, ինչպես բժշկության մեջ մենք միշտ ասում ենք, չէ, ինքնաբուժությամբ մի զբաղվեք, նույնն էլ հետա, եթե տանտերը ջարդվել է կանչեք, թող մասնագետը սարքի, որպեսզի հետո երկու գին չնստի ձեր վրա։ Իսկ ես հիշեցնեմ մեր հյուրներ IMEX Group ՍՊ-ի նախագծերի ղեկավար Հովիկ Հովանիսյանը, շնորհակալություն ձեզ զրույցի համար, եւս մեկ անգամ հեռախոս համարը կհիշեցնեմ 011-555-526, իդեալ մաստեր, ոչ թե փնտրեք, այլ ընտրեք։ Իդեալ մաստեր, ոչ թե փնտրեք, այլ ընտրեք։ Ընտրեք, այո։ Շնորհակալություն ձեզ զրույցի համար եւ հավելվածի համար, շատ օգտակար։ Մենք էլ ենք շնորհակալ, միշտ պատրաստ ենք մեր հաճախորդներին գոհացնելու։ Շնորհակալություն ձեզ նույնպես։ Իսկ մեր եթերում գովաստ Վարպետ ջան, գովաստ։ Գովաստ Վարպետ ջան։ Հովանավորներ ունենք, աշխարհը չունի։ Մեր հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկ բժշկական կենտրոնը, որտեղ այս աշնանը գործում են զեղ չեշ։ Ուշադրություն, attention, Achtung։ Անոթների դուպլեքս հետազոտությունը, կրծքագեղձի հետազոտությունը, էխոսրտագրությունը եւ էլեկտրասրտագրությունը կկատարվի 5000 դրամով։ Իսկ որովայնի փոքր կոնքի հոդերի սոնոգրաֆիան եւ ռենտգեն հետազոտությունը 3000 դրամով։ Վահանաձև գեղձի սոնոգրաֆիան նախապես գրանցվելու դեպքում կլինի անվճար։ Դելտա Կլինիկ երախոսահամարն է 500 560, իսկ
Սենե Հալաբյան 9 կոտորակ 1 համեցեք։ Հալաբյան 9 կոտորակ 7։ Վայ, կոտորակ 7։ Մեր հաղորդման հովանավորն է My Lady Ապրանքանիշը, որը ներկայացնում է հիգիենիկ միջոցներ կանանց համար։ Դրանք անցել են դերմատոլոգիական եւ ալերգետիկ բոլոր թեստավորումները եւ լիովին անվտանգ են։ My Lady հիգիենիկ միջոցներով դուք կզգաք ձեզ առավելագույնս հարմարավետ ու ինքնավստահ։ My Lady առավելագույն հարմարավետություն կանանց համար։ Սովորաբար, երբ օրգանիզմը ջրազրկվում է, մենք սովոր ենք մեծ քանակությամբ ջուր օգտագործելուն, բայց պարզվում է, ջրազրկման դեպքում կաթը ավելի լավ է, քան ջուրը։ Առաջին անգամ եմ լսում, հուսով վերջին անգամ եմ լսում դա։ Այս եզրակացության են եկել Շոտլանդիայի գիտնականներ, Սերգեյ ջան։ Լավա բրիտանական գիտնականները չեն։ Համարին ու բան։ Մասնագետների կարծիքով մարմինն ավելի արդյունավետ է հագեցնում եւ խոնավեցնում կաթը, այն պատճառով, որ դրա կազմը պարունակում է վերոհիշյալ նյութերը։ Դրանք օգտվում են դանդաղեցնել հեղուկի հոսքը, ստամոքսի և պահպանել խոնավացումը ավելի երկար ժամանակ։ 40-ից հետո կաթը որն է, հոդուկ հորք չեք։ Նատրիումը նույնպես առկա է կաթի մեջ, որն օգնում է օրգանիզմում ջրի պահպանմանը։ Միևնույն ժամանակ երիկամներին եւ լյարդին անհրաժեշտ է բավարար քանակությամբ մաքուր ջուր, տոքսիններից մարմինը մաքրելու համար։ Այդ այդտեղից սկսեք։ Կաթը ոչ բոլորն են լավ յուրացնում։ Մարդիկ կան, որ մեծ հասակում կաթը բավականին դժվար է, ասես յուրացվում է։ Տարեցների կողմից է խոսում։ Բացի այդ ջուրը պահպանում է նաեւ մաշկի առանձկականությունը։ Այո, եթե ուզում եք ձեր մաքրոս զգվիրեն, ուրեմն ջուր խմեք։ Առաջգականություն։ Առաջարկում են կարողջության մասին օգտակար խորհուրդները լրացնել նաև մեր օրվա դերատոմ սեջից։ Այո, առաջարկում ենք, չենք ստիպում կռիվ մի արեք գնացինք։ Հիպոկրատն ասել է, սերը դեպի բժշկման արվեստը հենց սերն է մարդկության հանդեպ։ Օրվա դեղատոմս այդի շրջանակներում այսօր միասին բացահայտելու ենք բժշկման արվեստի առանձնահատկությունները եւ իմանալու ենք, ինչպես լինենք առողջ։ Ողջույն, մենք գտնվում ենք ինվիտրո հետազոտական կենտրոնում, զրուցելու ենք վահանաձև գեղձի ամենատարածված հիվանդություններից մեկի մասին։ Իմ զրուցակիցն է բժիշկ էնդոկրինոլոգ Աննա Սարգսյանը։ Բարև ձեզ։ Բարև։ Որն է վահանաձև գեղձի ամենատարածված հիվանդություններից մեկը եւ ինչ այն իրենից ներկայացնում։ Վանաձև կեղծի ամենատարածված հիվանդություններից մեկը դա հիպոթիրեոզն է։ Հիմնականում այս հիվանդությունը նկատվում է կանանց մոտ 40-ից բարձր տարիք ունեցողների, սակայն մենք շատ ժամանակ ախտորոշում ենք նաև երիտասարդների մոտ։ Հիպոթիրեոզի դեպքում վանաձև կեղծը քիչ քանակությամբ է արտադրում հիմնական հորմոնը թիրոքսինը։ Որն է այս հիվանդության առաջացման պատճառները։ Պատճառները տարբեր են, հիմնական դա յոդի պակասն է, դա աուտոիմուն թիրոիդիտն է, այս հիվանդությունը առաջանում է վիրահատություններից հետո վանաձև կեղծի, բայց հիմնականը դա աուտոիմուն թիրոիդիտն է։ Մարդիկ ինչպես կարող են հասկանալ, արդյոք իրենք այս հիվանդությունը ունեն թե ոչ։ Հիմնական սիմպտոմներն են հիպոթիրեոզի, դա քաշի ավելացումը, ընդհանուր թուլությունը, հիշողության հետ կապված խնդիրները, վերջույթների այտուցները, մաշկի և մազերի որակի վատացումը, չորացումը, մարմնի ջերմաստիճանի նվազումը, սակայն այս բոլոր սիմպտոմները սպեցիֆիկ չեն և հիվանդը չի կարող հասկանա, որ կապված է հիպոթիրեոզի հետ, թե ուրիշ ինչ-որ հիվանդությունների, և դրա համար շատ կարևոր է, որ ժամանակին դնեմ բժիշկին կամ թերապևտին կամ էնդոկրինոլոգին դիագնոստիկան անցկացնելու համար։ Եթե մարդիկ ձեզ դիմում են նման ախտանիշներով, ինչ հետազոտություններ են արվում հիվանդության բացահայտման համար։ Առաջին հերթին մենք նշանակում ենք արյան անալիզ և որոշում ենք թիրոթրոպ հորմոնի և ազաթիրոքսինի մակարդակը արյան մեջ։ Նշանակում ենք նույնպես սոնոգրաֆիա, որի դեպքում մենք պարզում ենք վանաձև կեղծի ծավալը և հանգույցների առկայությունը։ Եթե մարդու մոտ ախտորոշվել է այս հիվանդությունը, ինչ բուժումներ են նշանակվում։ Եթե ախտորոշում է սուբկլինիկական հիպոթիրեոզ ձեր մարդկանց մոտ կամ հիվանդների, ով ունեն սիրտանոթային համակարգի հիվանդություններ, մենք կարող ենք բուժում չնշանակել և խորհուրդ տալ դինամիկ հսկողություն։ Ամիսուկես երկու ամիս հետո նորից կրկնել այս անալիզները, եթե մենք տեսնում ենք բացասական արդյունք, այդ դեպքում բուժումը նշանակվում է, եթե ոչ, կարող ենք չնշանակել։ Իսկ եթե մենք ախտորոշում ենք հիպոթիրեոզ, որի դեպքում թիրոթրոպ հորմոնը բարձր է և ազաթիրոքսինը ցածր է, այդ դեպքում մենք նշանակում ենք վանաձև կեղծի հորմոնների փոխարինող բուժում, դա լևոթիրոքսինն է, և հիմնականում հիվանդները այդ բուժումը ստանում են ամբողջ կյանքի ընթացքում։ Եթե հետազոտության արդյունքում պարզվում է, որ հորմոնալ որևէ խնդիրներ չկան, սակայն կան հանգույցներ, այս դեպքում ինչ-որ բուժում նշանակվում է, թե ոչ։ Ոչ, բուժումը մենք նշանակում ենք միմիան, եթե ունենք ֆունկցիոնալ խախտումներ,
այսինքն հորմոնների խախտումներ, եթե չկան, մենակ առկա են հանգույցները, կապված հանգույցի չափսերից մենք խորհուրդ ենք տալիս կամ դինամիկ հսկողություն, կամ բիոպսիա։ Հղիության ժամանակ կարող է հայտնաբերվել այս հիվանդությունը, և եթե հայտնաբերվում է, ապա հետագա բուժումները ինչ ընթացք են ստանում։ Եթե հիպոթիրեոզը հայտնաբերվում է հղիության ժամանակ, անպայման բուժումը նշանակվում է ու ավելի մեծ դոզաներով տեղը, և պացիենտը ընդունում է ամբողջ հղիության ժամանակ և հղիությունից հետո։ Եթե հիպոթիրեոզը հայտնաբերվել է մինչև հղիությունը, նշանակվում է ադեկվատ դոզայով տեղը, որ թիրեոթրոպ հորմոնը լինի նորմալ սահմաններում, և դրանից հետո թույլատրվում է հղիություն։ Շնորհակալություն շատ հետաքրքիր և կարևոր խորհուրդների համար։ Մենք զրուցում էինք Վահանաձև Գեղձի ամենատարածված հիվանդություններից մեկի՝ հիպոթիրեոզի մասին։ Հիշեցնենք, որ մենք գտնվում ենք ինվիտրո հետազոտական կենտրոնում, որը Արևելյան Եվրոպայի խոշորագույն կազմակերպության Երևանյան մասնաճյուղն է, որտեղ վերցված կենսանյութը ուղարկվում է Մոսկվա և կար ժամանակում ստացվում հետազոտության արդյունքները։ Դե ինչ, հետևեք օրվա դեղատոմսեջին և եղեք առողջ։Դե ինչ, հետևեք մեր օրվա դեղատոմսին, որ առողջ լինեք, մեղք ենք էլի մեռանք ասելով։ Իսկ մենք հիշեցնենք մեր հաղորդման գործընկերներին, մեր հաղորդման գործընկերն է Տոնուս Լես ընկերությունը Gummy King մանկական վիտամիններով։ Gummy King 100% բնական ժելե վիտամիններ արտադրված ԱՄՆ-ում։ Չեն պարունակում կոնսերվանտներ, արհեստական գույներ և բուրումնավետիչներ։ Ահա, կա 5 տեսակ. Gummy King կալցիում պլյուս վիտամին D ոսկրերի և ատամների ամրության համար, վատախորժակ ունեցող երեխաների համար, հաճախակի հիվանդացող երեխաների համար, երեխայի աճի և զարգացման համար, մրսածության կանխարգելման և իմունիտետի ամրապնդման համար նախատեսված են 2 տարեկան և բարձր տարիքի երեխաների համար։ Եթե ուզում եք ձեր երեխեքը մեծանան, աճեն, առողջ լինեն, ատամները չցավա, լավ հաց ուտեն, ուրեմն գնեք այս Gummy King-ը բոլոր տեղատներում։ Այո, մեր հաղորդման հովանավորն է Եվրոչեխոլ խանութը, որտեղ կգտնեք փափուկ կահույքի ծածկոցների հսկայական տեսականի։ Ծածկոցներն օգտագործել է չափազանց հեշտ է, այն ծածկում է կահույքը բոլոր կողմերից, ֆիքսվում է հատուկ հարմարանքով, որի շնորհիվ չի սահում և մնում է հարթ։ Լվացվում է սովորական լվացքի մեքենայով։ Եվրոչեխոլ ֆիրմայի խանութ։ Կոմիտասի 41 հեռախոսահամարն է 010-28-21-12։ Այո, տղամարդիկ վերջապես պրծան այդ փնփնթոցից։ Վայ, սիգարետ ընկա վարվեց, վայ, լականգա, այմար չէ խոլա առում, քաշմել նարմա նոր կահույք, վերջ։ Չմոռանանք տոնականորը նաև բուսակերների համար, և վերադառնալով բուսակերությանը, ինչպես ասել է Ալբերտ Էյնշտայնը, ոչինչ այնքան օգտակար չի կարող լինել մարդու առողջության և երկրի վրա կյանքի հետագա զարգացման համար, ինչպես բուսակերության տարածումը։ Մեր օրերում մշտական քննարկման առարկա է բուսակերության օգտակար և ոչ օգտակար լինելու հանգամանքը։ Առաջարկում ենք դիտել հաջորդ տեսանյութը և իմանալ ամեն ինչ բուսակերության մասին։ Շաուրմայի պատրաստման կետերի կողքով անցնելիս շատերն են այնտեղ թողնում միտքն ու սիրտը, կամ պարզապես մեծ հաճիքով վայելում են մսային և յուղալի պատառը, դրանց կողքին հավասար քայլում են մարդիկ, որոնց չեն գայթակղում մսային ուտեստների բույրն ու տեսքը։ Նման մարդկանց համար ամենահամեղ ուտելիքները սկսվում և վերջանում են բույսերով։ Այսպիսի մարդիկ եղել են միշտ, սակայն բուսակերության մասին սկսել են խոսել 1842 թվականից։ Այսօր արդեն բուսակերների թիվն աշխարհում հասնում է 1 միլիարդին։ Մայրս պատմում էր, որ փոքր ժամանակ նոր փրշիկներ եմ ամեն կողքից ենս կծել, տակում պահել, որ եղբայրս շուտի, բայց հետո մեծացել եմ, թե ոնց է եղել այդ անցումը, որ ես դրանից եմ հրաժարվել, նույնիսկ չեմ կարող հիշել, բայց մանկուց իծնե, այսինքն չեմ կերել։ Բուսակերներն էլ իրենց հերթին բաժանվում են խմբերի, վեգաններ, սրանք մարդիկ են, որոնց սննդակարգից ի սպառ բացակայում են կենդանական ծագման մթերքները, կիսաբուսակերները, որոնք չեն ուտում մսային խոշոր և մանր եղջերավոր կենդանիների և թռչնի միս, սակայն իրենց սննդակարգում մեծ տեղ են տալիս ձկնեղենին և ծովամթերքին։ Լակտոբուսակերներն էլ իրենց սննդակարգում բուսական ծագման սննդից զատ ներառում են նաև կաթ և կաթնային հիմք ունեցող մթերք։
Մայրս էլ, հայրս էլ, ծնողներս այսինքն միշտ գերել են, օգտագործել են ու անդադ խրախուսել են, ասել են, որ դա օգտակար է, դա պետք է մենք օգտագործենք, պարզապես հոտը ինձ դուր չի գալիս ու դա կարծես գենետիկորեն գնում է, որովհետև եղբայրս փոքր է տարիքով, բայց ինքն էլ իծնե չի գերել, նույնիսկ ավելին ասեմ, ես եթե ուտում եմ կաթ մածուն, ինքը դա էլ չի օգտագործում ընդհանրապես։ Ուսակերությունը նորաձևություն, կենսակերպ թե առողջություն։ Մինչ կփորձեք դասակարգել ձեզ շրջապատող բուսակերներին, նշենք, որ բուսակերությունն օրգանիզմում դրական ազդեցություն հաստատ ունի։ Այն նվազեցնում է շաքարային դիաբետի, զարկերակային ճնշման, սրտանոթային հիվանդությունների, սրտամկանի ինֆարկտի եւ այլ հիվանդությունների հավանականությունը։ Մեր երդաստանում, այսպես ասած, ունեմ այդպիսի ծանոթ պապիկ, ով արդեն 85 տարեկան է, բայց չի կերել արդեն երևի 40 տարի բուսակեր է ու շատ լավ առույգ պահպանված, իրոք շատ հաճախ այսպես տեսնում եմ, ոգևորվում եմ, ասում եմ, գուցե ես էլ մեծանամ այդպես լավ պահպանվեմ։ Չնայած դրական հատկություններին, բուսակերությունը արգելվում է երեխաներին, դեռահասներին և հղիներին։ Ի դեպ, այն կարող է առաջացնել անեմիա, քանի որ հեմոգլոբինի և արյան մեջ երկաթի B12 վիտամինի նորմալ մակարդակն ապահովում է միայն մսամթերքը։ Նշենք նաև, որ կենդանական ծագման մթերքները պարունակում են սպիտակուցներ և դրանք ցածր կալորիական են։ Այդ պատճառով մեկ կտոր ոչ ճարպոտ միս ուտելուց հետո հագեցվածության զգացողությունն ավելի երկար է մնում, քան մրգերից և բանջարեղենից հետո։ Բազուկի ճավ շատ եմ սիրում։ Կանաչեղ են ցանկացած տեսակի, սկսած ժինգյալով հացից, վերջացրած տարբեր տեսակի սալատներից, աղցաններից, ամեն ինչ շատ սիրում եմ։ Լոլիկ տանել չեմ կարողանում, եթե իհարկե դա եփված չի, սովորական լոլիկը չեմ սիրում։ Բուսակերությունն աշխարհում ունի մի շարք դրդապատճառներ՝ առողջությունը պահպանելու, էթիկ, բնապահպանական, կրոնական, փիլիսոփայական, տնտեսական և հիգիենիկ։ Սրփուհու դեպքում ավելանում է նաև հումորային և ուրախալի պահեր ունենալու պատճառը։ Աննորմալը, պրոբլեմատիկը, ոչ մի լավ բան։ Ու շատ հաճախ կարող է լինի նաև այն հետաքրքիրը, ո՞նց ես ապրում։ Այդպիսի արտահայտությունն է։ Ընկերներիցս մեկը գարուն էր, մենք տուրիստների էինք բերում, մեկ էլ նայեց ինձ դաշտերը կանաչ, ասեց սրփուկ, նայի սեզոնը բացվել է։ Եվ որ շուրջդ լրիվ կանաչ է, էլի դու դրախտում ես։ Բուսակեր հասարակության պնդմամբ վեգետարյան տերմինն առաջացել է լատիներեն վեգետուս բառից, որը նշանակում է ողջ, առողջ և զգոն։ Ի դեպ, այն շատերի դեպքում ներառում է ոչ միայն սննդակարգային, այլ նաև հոգու և մտածողության առողջությունը։ Աննա Գարեգինյան, Սիաման Թուաբեդյան, Առավոտը Շանթում։ Ճիշտ ասած, ես չգիտեմ այս վիճակագրությունը, հա, բուսակերները ըստ տոկոսի շատանում են, թե քչանում են, բայց քիչ թիվ չի, 1 միլիարդը 7 միլիարդի մեջ, դա բավականին լուրջ թիվ է, կարելի ասել, եւ եթե տենդենսը դա է, որ մարդիկ կամած անցնեն բուսակերությամբ, միգուցե զուտ բնապահպանական, այսպես ասած, տեսակետից լավ լինի։ Հասկանում ես, որ դե այդքան կենթանի սպանել, պահելը, դուք հասկանում, դե բանը լա չէ, դժվարը լա չէ, այդքան կենթանի պահել, բուծել, որ պիտի սպանել, ուտել։ Դրա դեպքը կարելի է կանաչի աճացնել։ Բույս եւ վերջ, մինչեւ բույսը կպատրաստեք, գովաստն է եթերում։ Գովաստ։ Ընկերներ ենք աշխարհաչունի գնացինք։ Մեր հաղորդման հովանավորն է Ջերմուկի Մոսկվա առողջարանը, որն առաջարկում է հանգստի և բուժման լավագույն պայմաններ։ Նոր վերանորոգված ժամանակակից ոչի սենյակներ, բազմաթիվ բուժական պրոցեդուրաներ, բարեկիրթ և բարեհամբույր անձնակազմ։ Ամենակարևորը լավագույն գները Ջերմուկում։ Մի պահ կտրվեք ձեր առօրյա հոգսերից, աղմուկից, մեկնեք Ջերմուկ, այցելեք Մոսկվա առողջարան։ Այո, ուզում ես Մոսկվա, գնա Ջերմուկ, եր մեկ է Մոսկվա միասին։ Դուք կվերադառնաք հանգստացած, թարմացած լի էներգիայով Ջերմուկի Մոսկվա առողջարան։ Հեռախոսահամարը 055 43 10 09, զանգեք եւ ամրագրեք Մոսկվան։
Դե ինձ էլի հեռուստատեսողներ եւ վերջում կամի շատ լավ ժողովրդական ասացվածք. Սիրիր տարեցներին, որ ծերության արժանանաս։ Բոլորս էլ մի օր այո գալու է շրջան բոլորն է տարեցի։ Այո, այսպես է, դա գալու է։ Պահենք ու պապանենք մեր հրաշք տատիկ պապիկներին, սիրենք ու կապ չունի նրանք, մերն են թե ուրիշն է, փողոցում տեսնենք տեղը զիջենք, փորձենք օգնել փողոցն անցկացնել, տրանսպորտում զիջել, փոքրիկ մանրուքներ, որոնք են։ Այսօրվա համար այսքան, իսկ Ադելը կշարունակի իր Genau, sind es.